Գիրքը առակած, գլուխ առաջին։ Իսրայելի թագավոր Դավիթի որդի Սողոմոնի առակները։ Իմաստություն և խրատ գիտենալու համար, հանճարի խոսքերը հասկանալու համար, իմաստության խրատն ընդունելու համար, այսինքն արդարություն, իրավունք և ուղություն, պարզամիտներին խորագիտություն տալու համար, երիտասարդին գիտություն և խորհրդածություն։ Թող լսե իմաստունը և ավելացնե ուսումը, և բանիմացը վարժություն ստանա, որ հասկանա առակ և այլաբանություն, իմաստունների խոսքերը և խրտնաբանությունները։ Իմաստության սկիզբը տիրոջ վախն է, միայն հիմարները կանարգեն իմաստությունը և խրատը։ Լսիր, որդիակս, քո հոր խրատը, և մի մերժիր քո մոր հրահանգը, որովհետև դրանք շնորհքի պսակ են քո գլխին, և մանյակներ քո պարանոցին։ Որդիակս, եթե քեզ հրապուրեն մեղավորները, դու հաճություն չտաս։ Եթե քեզ ասեն, եկ մեզ հետ, արյան դարանամուտ լինենք, թակ կենանք անմեղի դեմ զուրտեղը, դժողքի պես նրանց ողջ-ողջ կուլ տանք և ամբողջ-ամբողջ գուբն իջնողներին պես։ Ամեն տեսակ պատվական ստացված գտնենք, լցնենք մեր տները ավարով, վիճակդ գցիր մեր մեջը, մեր ամենի քսակը մեկ լինի։ Որդյակս, նրանց հետ ճանապարհ մի գնա, ոտքդ ետ պահիր նրանց շավիղներիցը, որովհետև նրանց ոտները չարության են վազում և շտապում են արյուն թափելու, նրա համար, որ իզուր է վարմի տարածվիլը ամեն որևից է թևավորի աչքի առաջին, բայց նրանք դարանամուտ են լինում իրանց արյանը, թակչվում են իրանց անձերի համար։ Այսպես են ամեն արծաթասիրության մոլի մարդի շավիղները, որ առնում է իրան անձնատուր եղողին հոգին։ Իմաստությունը աղաղակում է դրսումը, հրապարակներումը տալիս է ձայնը, նա կանչում է աղմկալից տեղերի գլխին, դռների մուտքերումը, և քաղաքումը խոսում է իր խոսքերը։ Մինչև երբ պիտի ով անմիտներ անմտություն սիրեք, և մինչև երբ պիտի ծաղրանելը հաճելի լինի ծաղրանողներին, և հիմարները ատեն գիտությունը։ Ետ դարձեք դեպի իմ հանդիմանությունը, ահա ես իմ հոգին կթափեմ ձեզ վրա, իմ խոսքերը կհասկացնեմ ձեզ, որովհետև ես կանչեցի, և դուք չուզեցիք, ձեռքս մեկնեցի, և ուշադրող չկար, և դուք մերժեցիք իմ բոլոր խորուրդը, և իմ հանդիմանությունը չուզեցիք, ես էլ կծիծաղեմ ձեր թշվառությունովը, և ծաղր կանեմ ձեր վախը հասնելիս, երբ որ ձեր վախը կործանման պես կգա, և ձեր թշվառությունը մրգի նման կհասնե, երբ որ ձեզ վրա նեղություն և տառապանք կգա, այն ժամանակ ինձ կկանչեն, բայց ես չեմ պատասխանի, առավոտանց կանուխ ինձ կորոնեն, բայց ինձ չեն գտնի, որովհետև գիտությունն ատեցին, և տիրոջ վախը չընտրեցին, իմ խորուրդը չուզեցին, իմ բոլոր հանդիմանությունն անարգեցին, ուրեմն նրանք իրանց ճանապարհի պտղից նուտեն, և իրանց խորուրդներիցը կշտանան, որովհետև անմիտների խոտորումը նրանց պիտի սպանե, և հիմարների անհոգությունը պիտի կորցնե նրանց, բայց ինձ լսողը ապահով կբնակվի, և հանդարտ կլինի չարիքի վախիցը։ Գիրք առակած, գլուխ երկրորդ։ Որդյակս, եթե իմ խոսքերն ընդունես և իմ պատվերները պահես քեզ մոտ, որ ականջ դնես իմաստությանը և սիրտը տուղես հանճարին, երբ որ հասկացողությունը կանչես և ձայն տաս հանճարին, եթե դու նրան որոնես ինչպես արծաթը և գանձերի նման նրան պտրտես, այն ժամանակ կհասկանաս տիրոջ երկյուղը և Աստծո գիտությունը կգտնես, որովհետև Տերն է տալիս իմաստությունը, նրա բերանիցն է գիտությունն ու հանճարը, նա ուղիղների համար հաջողություն է պահում, նա վահան է անարատությամբ գնացողների համար, որ իրավունքի ճանապարհները պահպանե, նա պահում է իր բարեպաշտների ճանապարհը, այն ժամանակ կհասկանաս արդարությունն ու իրավունքը, ուղությունը և ամեն բարի ուղին, որովհետև իմաստությունը կմտնե քո սիրտը, և գիտությունը ախորժելի կլինի քո հոգին, խոհեմությունը քեզ կպահե, հանճարը քեզ կպաշտպանե, որ քեզ ազատե չար ճանապարհիցը, և նենգություններ խոսող մարդիցը, որ ուղության ճանապարհները թողում են, որպեսզի խավարի ճանապարհներովը գնան, որ ուրախանում են չարություն անելով, և զվարճանում են չար նենգությունով,
որոնց շավիղները ծուռ են և որոնք խոտորում են իրանց ուղիներովը, որ քեզ ազատե օտարքընկանից, որ կակու խոսքեր է տալիս. Նա, որ ձգել է իր երիտասարդության բարեկամին և մոռացել իր Աստծո ուխտը, որովհետև նրա տունը խորտակում է դեպի մահ, և նրա ուղիները դեպի ուրվականները, նրա մոտ գնացողները այլևս ետ չեն դառնա, և կյանքի ճանապարհներին չեն հասնի, որպեսզի դու բարիների ճանապարհովը գնաս և արդարների ճանապարհները պահես, որովհետև ուղիղները կբնակվեն երկրի վրա, և կատարյալները կմնան նրանում, իսկ անզգամները բնաջինջ կլինին երկրիցը, և նենգավորները կխլվին նրանից։ Գիրք Առակած, գլուխ 3. Որդիակս, իմ օրենքը մի մոռանա, և թող պահե քո սիրտը իմ պատվերները, որովհետև նրանք երկայնորեր և կենթանության տարիներ և խաղաղություն կշատացնեն քեզ համար։ Շնորհքն ու ճշմարտությունը քեզ չեն ձգի, նրանց պնդացու քո պարանոցի վրա, նրանց գրիր քո սրտի տախտակի վրա, այսպես դու շնորհք և հաճություն կգտնես Աստծո և մարդկանց առաջին։ Տիրոջն ապավին իր քո բոլոր սրտովը և քո հասկացողությանը մի վստահիր, քո բոլոր ճանապարհներումը ճանաչիր նրան, և նա կուղղե քո ճանապարհները։ Դու քո աչքի առաջին իմաստուն մի լինիր, վախիր տերիցը և հեռացիր չարից։ Սա առողջություն կլինի քո մարմնի համար և պարարտություն քո ոսկորներին։ Պատվիր տիրոջը քո ստացվածքիցը և քո բոլոր բերքերի երախայրիներիցը, այն ժամանակ կլցվին քո շտեմարաններն արատությունով, և քո հանձանները պիտի զեղանեն նոր գինիով։ Որդիակս, մի անարգիր տիրոջ խրատը, և նրա հանդիմանությունիցը մի ձանձրանա, որովհետև Տերը, որին որ սիրում է, հանդիմանում է, և ինչպես մեկ հայր, որ իր որդին սիրում է, երանի այն մարդին, որ իմաստություն է գտել, և այն մարդին, որ հանճար է ստանում, որովհետև նրա շահը լավ է արծաթի շահիցը, և նրա արդյունքը մաքուր ոսկիից, նա պատվական է գոհարներից, և քո բոլոր ցանկալի բաները նրան չարժեն, նրա աջ ձեռքին օրերի երկայնություն կա, նրա ձախ ձեռքին հարստություն և փառք, նրա ճանապարհները հաճելի ճանապարհներ են, և նրա բոլոր շավիղները խաղաղություն են, նա կենաց ծառ է նրանց համար, որ բռնել են նրան, և նա իրան պինդ բռնողին երջանիկ կանե։ Տերը իմաստությունով հիմնեց երկիրը, հանճարով հաստատեց երկինքը, նրա գիտությունով նանդունդները հորդեցին և ամպերը ցողցանեցին։ Որդիակս, սրանք չգնան քո աչքի առաջից, պինդ պահիր քո հեմությունն ու խորուրդը, և նրանք քո հոգի համար կյանք լինին, և շնորհք քո պարանոցի համար։ Այն ժամանակ ապահով կգնաս քո ճանապարհովը, և ոտքը չի գայթի։ Եթե պարկես, չես վախենա, և կպարկես, և քունդ քաղցր կլինի։ Հանկարծահաս երկյուղիցը չես վախենա, և ամբարիշների փոթորիկիցը, երբ որ գա, որովհետև Տերը կլինի քո հույսը, և նա կպահե քո ոտքը, որ չբռնվի։ Բարությունը մի խնայիր, որին որ կվայել է, երբ որ ձեռքումդ զորություն կանելու։ Մի ասիր քո ընկերին, գնա մյուս անգամ եկ, և էգուց կտամ, քանի որ քեզ մոտ կա։ Քո ընկերի դեմ չարություն մի մտածիր, քանի որ նա վստահաբար կենում է քեզ մոտ։ Մարդի հետ զուր տեղը մի վիճիր, եթե նա քեզ չարություն չէ արել։ Բռնավոր մարդին մի նախանձիր, և նրա բոլոր ճանապարհներին մի հավանիր, որովհետև խոտորնակ մարդը զզվելի է տիրոջը, բայց նրա մտերմությունը ուղիղների հետն է։ Ամբարշտի տանը տիրոջ անեծքը կա, բայց արդարների բնակարանը նա ուրտնում է։ Իրավ նա ծաղրանողներին ծաղրում է, իսկ խոնարներին շնորհք է տալիս։ Փառք պիտի ժառանգեն իմաստունները, բայց հիմարները կբարձրանան անարգանքով։ Գիրք Առակած, գլուխ 4. Որդիք, լսեցեք հոր խրատը, և ականջ դրեք, որ իմաստությունն իմանաք, որովհետև ես ձեզ բարի ուսում եմ տալիս, իմ օրենքը մի ձգեք, որովհետև ես իմ հոր որդին էի, փափուկ և միամոր էի,
Նա ինձ սովորեցնում էր եւ ասում ինձ. «Թող քո սիրտը բռնե իմ խոսքերը. Պահիր իմ պատվերները եւ կապրես. Իմաստություն ստացիր, հանճար ստացիր. Մի մոռանա եւ մի խոտորիր իմ բերանի խոսքերիցը. Մի թողիր նրան, եւ նա քեզ կպահե. Նրան սիրիր, եւ նա քեզ կպաշտպանե. Իմաստության սկիզբն է, իմաստություն ստացիր. Եվ քո ամեն ստացվածքի հետ հանճար ստացիր. Դու նրան մեծարիր, եւ նա քեզ կբարձրացնե. Նա քեզ կպատվե, երբ որ նրան գրկես. Նա քեզ գեղեցիկ պսակ կտա քո գլխի համար, եւ փառքի թագ կպարգևե քեզ. Լսիր որդիակս, եւ ընդունիր իմ խոսքերը, եւ կշատանան քո կյանքի տարիները. Իմաստության ճանապարհը քեզ սովորեցրի, քեզ առաջնորդեցի ուղության շավիղներումը. Դու գնալիս քո քայլերը պիտի չնեղվին, եւ վազելիս չես գայթակղվի. Պինդ բռնիր խրատը, մի ձգիր, նրան պահիր, որ նա քո կյանքն է. Անզգանների ճանապարհը մի մտնիր, եւ մի մանգար չարերի ճանապարհումը. Թող տուր նրան, նրա վրա մի գնա, նրանից խոտորիր եւ անցիր, որովհետև նրանք չեն քնի, մինչև որ չարություն չանեն, եւ քնից կզրկվին, եթե չկործանեն. Նրա համար, որ նրանք անբարեշտության հացն են ուտում, եւ անիրավության գինին խմում. Բայց արդարների ճանապարհը ծագող լույսի պես է, որ գնալով լուսավորվում է, մինչև որ կատարյալ օր է դառնում. Անբարիշների ճանապարհը խավարի նման է, նրանք չգիտեն, թե ինչով են գայթակղում. Որդիակս, ուշադիր եղիր իմ խոսքերին, եւ ականջդ տուր իմ ասացներին. Թող նրանք չգնան քո աչքի առջևից, պահիր նրանց քո սրտի մեջ, որ նրանք կյանք են նրանց գտնողներին, եւ նրանց բոլոր մարմնին բժշկություն. Ամեն զգուշությունից առավել զգուշացիր քո սրտին, որ նրանից է կյանքի ելքը. Հեռացու քեզանից բերանի ծառությունը, եւ նենգավոր շրթունքները թող հեռու լինին քեզանից. Թող քո աչքերն ուղիղ նային, եւ քո արտևանունքները ուղված լինին դեպի քո առաջը. Շիտակ արա քո ոտների շավիղը, եւ քո բոլոր ճանապարհները կհաստատվին. Մի խոտորիր աջ եւ ձախ, ոտքդ հեռացրու չարիցը. Գիրք առակած, գլուխ 5-րդ. Որդիակս, մտիկ տուր իմ իմաստությանը, եւ ականջ դիր իմ հանճարին, որ խոհեմություն պահես, եւ քո շրթունքները գիտություն պահեն, որովհետեւ օտարքն կա շրթունքները մեղրի խորիսխ են կաթեցնում, եւ նրա քիմքը յուղից կակուղ է, բայց նրա վախճանը դառն է օշինդրի պես, սուրը երկսայրի սուրի պես, նրա ոտները իջնում են մահը, դժողքին են հասնում նրա քայլերը. Կյանքի ճանապարհով նա բնավ չի գնա, նրա ճանապարհները փոփոխական են, դու չգիտես, եւ հիմա որդիակ, ինձ լսեցեք, եւ մի հեռանաք իմ բերանի խոսքերիցը. Այն կնկանից հեռու պահիր քո ճանապարհը, եւ չմոտենաս նրա տանդարանը, որ մի գուցե քո փառքն ուրիշներին տաս, եւ քո տարիներն անողորմին, որ մի գուցե օտարները կշտանան քո զորությունիցը, եւ քո վաստակը օտարի տունը գնա, եւ դու քո վերջումը հառաչես, երբ որ մի ստում արմինդ կմաշվին, եւ ասես. Ինչպես ես խրատը ատեցի, եւ սիրտս անարգեց հանդիմանությունը, եւ չլսեցի ինձ խրատողի ձայնը, եւ իմ ականջները չտվի իմ ուսուցիչներին. Քիչ է մնացել, որ ամեն մի չարության մեջ լինիմ, ժողովքի եւ ժողովրդի մեջ լինելովս. Դու քո ջրակույտիցը ջուր խմիր, եւ քո ջրհորի միջիցը հոսող ջուրերը. Քո աղբյուրները տարածվին դրսումը, հրապարակներումը ջրերի վտակները. Մինակ քոնը լինին, եւ ոչ թե օտարներինը եւ քոնը. Թող քո աղբյուրը օշնյալ լինի, եւ ուրախացիր քո երիտասարդության կնոջդ. Նա քեզ սիրելի եղնիկի եւ շնորհալի այծյամի պես լինի. Նրա ստինքները թող քեզ կշտացնեն ամեն ժամանակ. Նրա սիրովը միշտ զմայլիս. Եվ ինչու համար, որդիակս, օտարի սիրովը զմալվես, եւ օտար կնկածոցը գրկես, որովհետև տիրոջ աչքի առաջին են մարդի ճանապարհները, եւ նա ուղում է նրա բոլոր շավիղները. Չարագործին պիտի բռնեն նրա անօրենությունները, եւ նա պիտի բռնվի իր մեղքի չվաններովը։
նա պիտի մեռնի առանց խրատի և պիտի մոլորվի իր հիմարության շատությունովը։ Գիրք առակած, գլուխ 6-րդ։ Որդիակս, եթե դու երաշխավոր եղար քո ընկերի համար և ձեռքը տվիր օտարի համար, դու բռնվել ես քո բերանի խոսքովը և քեզ բռնել ես տվել քո բերանի ասացներովը։ Սա այսպես արա, որդիակս, և ազատիր քեզ, որովհետև քո ընկերի ձեռքն ընկար, գնա խոնարհվիր և թախանձիր քո ընկերին։ Քուն միտ առաջքերիդ և նինչ արտևանունքիդ։ Քեզ ձեռքից ազատիր այդյամի պես, կամ հավորսի ձեռքից ազատված թռչունի պես, գնա մրջունին մոտ, ով ծույլ, նրա ճանապարհները տես և իմաստուն եղիր, որ իշխան ոստիկան և տիրող չունի, բայց իր կերակուրը պատրաստում է ամառը, և իր ուտելիքը հունձի ժամանակին է ժողովում։ Մինչև երբ ես պարկելու, ով ծույլ, երբ ես զարթնելու քնիցդ։ Մի քիչ քուն, մի քիչ ննջել, մի քիչ էլ ձեռք ձեռքի դնել պարկել, այն ժամանակ քո աղքատությունը ճանապարհորդի պես կգա, և քո կարոտությունը սպառազինյալ մարդի պես։ Անպիտան մարդը, անորեն մարդը ծուր բերանով է ման գալիս։ Նա ակնարկում է աչքերովը, ոտներովը խոսում է, մատներովը բան սովորեցնում։ Նենգություն կա նրա սրտումը։ Նա միշտ չարություն է հնարում, կռիվներ տարածում։ Սրա համար հանկարծ կգա նրա կորուստը։ Նա հանկարծ պիտի կոտրվի, և ողջություն պիտի չգտնե։ Վեց բան կա, որ տերն ատում է, և յոթը զզվելի են նրա հոգի առաջին. Համբարտավան աչքեր, ստախոս լեզու և անմեղ արյունթափող ձեռքեր, չար խորհուրդներ հնարող սիրտ, չարության համար վազելու շտապող ոտքեր, սուտեր փչող անիրավ վկա և եղբայրների մեջ կռիվներ գցող։ Որդիակս, պահիր քո հոր պատվիրանքը և քո մոր օրենքը մի մերժիր, նրանց միշտ կապիր քո սրտի վրա, քո վզին փաթաթիր նրանց։ Թող գնալու ժամանակդ քեզ առաջնորդեն, քնած ժամանակդ քեզ պահպանեն, և երբ որ զարթնես, թող քեզ հետ խոսակցեն։ Որովհետև պատվիրանքը ճրագ է, և օրենքը լույս, և խրատի հանդիմանությունները կյանքի ճանապարհ։ Որ քեզ պահե չար կնկանիցը, օտար կնկա շողոքորթող լեզվիցը, մի ցանկանա նրա գեղեցկությանը քո սրտումը, և թող նա քեզ չհափշտակե իր արտևանունքներովը, որովհետև մի պոռնի կնկա պատճառով աղքատանում են մինչև մի նկանաքացի, և շնացող առնակինը պատվական հոգին կորսա։ Հնար է, որ մի մարդ կրակ կրե իր ծոցումը, և նրա հանդերձները չայրվին, կամ կարելի է, որ մի մարդ կայծերի վրա մանգա, և նրա ոտները չխանձվին։ Այսպես է նաև իր դրացիի կնկա մոտ գնացողը, ամեն նրան դիպչողը անմեղ չէ։ Այն գողին չեն արհամարի, որ գողացել է իր սովը կշտացնելու համար, որովհետև սոված էր։ Սակայն եթե բռնվի, յոթնապատիկ պիտի վճարե, իր տան բոլոր ստացվածքը պիտի տա։ Բայց կին պղծողն անմիտ է, իր հոգին է փչացնում, ով որ անե այս։ Նա վերք և անարգանք կգտնե, և նրա նախատինքը չի ջնջվի, որովհետև նա խանձը մարդիս կատաղությունն է, և նա չի խնայի վրեժխնդրության օրը։ Նա ոչ մի փրկանքի երեսին մտիկ չի անի, և նա չի հաճի, որքան էլ շատացնես դու կաշառքը։ Գիրք առակած, գլուխ 7-րդ։ Որդիակս, պահիր իմ խոսքերը, և իմ պատվիրանքները թագցրու քեզ մոտ։ Պահիր իմ պատվիրանքները, որ ապրես, և իմ օրենքը քո աչքի բիբին պես, քո մատներին կապիր նրանց, նրանց գրիր քո սրտի տախտակի վրա։ Իմ աստությանն ասիր, իմ քույրն ես, և հանճարին ծանոթ կանչիր, որ քեզ պահե օտար կնկանից, այն օտար կնկանից, որի խոսքերը շողոքորթում են, որովհետև իմ տան պատուհանիցը իմ վանդակի միջովը մտիկ էի տալիս, և տեսա անմիտների մեջ և նկատեցի երիտասարդ պատանիների մեջ մեկ պակասը միտին, որ անց էր կենում փողոցում այն կնկակող կովը, և նրա տան ճանապարհը բռնեց։ Օրը երեկոյան մտնած ժամանակը, երբ որ գիշերվա խավարը կոխել էր, և ահա մի կին նրան դիմավորեց, բորնեկի ծածկոցով և նենգավոր սրտով։ Նա աղաղակող էր և սանձակոտոր, նրա ոտները չէին կենում իր տանը։
երբեմն դուրսը, երբեմն հրապարակներումը և ամեն անկյունի մոտ դարանամուտ էր լինում։ Եվ սա բռնեց նրան, և համբուրեց նրան։ Երեսը պնդացրեց և ասեց նրան. «Ես խաղաղության զոհեր պիտի անեի, այսօր կատարել եմ իմ ուխտերը»։ Նրա համար դուրս եկա քո դիմացը, քո երեսը խնդրելու և գտա քեզ։ Անկողինս փափուկ բարձերով սարքել եմ, Եգիպտոսի երկներան հյուսվածքով։ Ննջարանիս մեջ զմուրս, հալվե և կինամոն եմ խնկել։ Եկ տրփանքով զվարճանանք մինչև առավոտ և զմայլինք սիրով, որովհետև մարդը ստանը չէ, հեռու ճանապարհ է գնացել։ Փողի քսակն առել է իր մոտը, լուսնի լրմանորն է տուն գալու։ Այսպես իր շատ խոսքերով հրապուրեց նրան, իր շրթունքների շողոքորթությունովը քշեց տարավ նրան։ Նա էլ իսկույն գնաց նրա ետևիցը, ինչպես որ արճարը կգնա սպանդանոցը, և ինչպես գիժը դեպի շղթայով պատժվիլը, մինչև որ նետը ճեղք է նրա լյարդը, ինչպես որ թռչունը շտապում է դեպի ծուղակը և չգիտե, որ նա իր հոգիի համար է։ Եվ հիմա որդյակներ, լսեցեք ինձ, և ուշադրություն արեք իմ բերանի խոսքերին, թող սիրտը չխոտորվի դեպի նրա ճանապարհները, և մի մոլորվի նրա շավիղներումը, որովհետև նա շատերին է խոցոտել ու վայր գցել, և ամեն նրա սպանացները զորավոր էին։ Դժոխքի ճանապարհներն է նրա տունը, որ իջնում են մահվան սենյակները։ Գիրք առակած, գլուխ 8-րդ։ Ահա իմաստությունը կանչում է և հանճարը ձայն է տալիս։ Բարձրերի գլխին, փողոցների վրա, շավիղների մեջտեղը կանգնած է։ Դռների մոտ, քաղաքի մուտքումը դռների մտնելու տեղը աղաղակում է։ Ձեզ եմ կանչում, ով մարդիկ, և իմ ձայնը դեպի մարդկանց որդիներին է։ Ով անմիտներ, իմաստություն հասկացեք, և ով հիմարներ, խելք հասկացեք։ Լսեցեք, որովհետև ազնիվ բաներ եմ խոսելու, և իմ շրթունքները պիտի բանամ ուղիղ բաներով, որ իմ քինքը ճշմարտություն է խոսելու, և իմ շրթունքների համար պիղծ է անզգամությունը։ Բերանիս բոլոր խոսքերը արդարությամբ են, նրանց մեջ դարձված ու ծառած բան չկա։ Նրանք ամենքն էլ ուղիղ են հասկացողին, և շիտակ են գիտություն գտնողներին։ Արեք իմ խրատը, և ոչ թե արծաց, և գիտությունը ընտիր ոսկիից ավելի է, որովհետև իմաստությունը գոհարներից է լավ է, և բոլոր ցանկալի բաները չարժեն նրան։ Ես իմաստությունս բնակվում եմ խորագիտության հետ, և խորհուրդների գիտությունը գտել եմ։ Տիրոջ երկյուղը չարնատել է, հպարտությունն ու ամբարտավանությունը և չար գնացքը և նենգավոր բերանը ես ատում եմ։ Իմն է խորհուրդը և հաջողությունը, ես եմ հանճարը, զորությունը իմն է, ինձանով են թագավորները թագավորում, և նախարարները արդարության կանոններ դնում, ինձանով են իշխում իշխանները, նաև ազնվականներն ու աշխարհի բոլոր դատավորները, ես ինձ սիրողներին կսիրեմ, և ինձ կանուխ որոնողները կգտնեն ինձ, հարստություն և փառք է ինձ մոտ, ընտիր ստացվածք և արդարություն, լավ է իմ պտուղը ընտիր ու մաքուր ոսկիիցը, և իմ արդյունքը ընտիր արծաթից, ես ման եմ գալիս արդարության ճանապարհումը, իրավունքի շավիղների միջումը, որին սիրողներին էական բարիք ժառանգեցնեմ և նրանց տեմարանները լցնեմ։ Տերն ինձ ուներ իր ճանապարհի սկզբումը, իր վաղեմի գործքերից առաջ։ Ես օծվել եմ հավիտենից հետը, իսկ զբանե երկրիս առաջ գալուցն առաջ։ Ես անդունները չեղած եմ ծնվել, ջրառատ աղբյուրները չեղած։ Տակավին սարերը չձգված բլուրներից առաջ եմ ես ծնվել, երբ որ նա տակավին չէր ստեղծել երկիրը և դաշտերը, և աշխարհքի սկզբնական շամանդաղները։ Նա իր կինքները պատրաստելիս ես այնտեղ էի, երբ որ նա անդունների վրա կամար էր գծում, երբ որ նա պնդացնում էր վերի ամպերը, հաստատում էր անդունների աղբյուրները, երբ որ ծովի համար դնում էր նրա կանոնը, որ ջուրերն իրանց եզերքիցը դուրս չանցնեն, երբ որ գցում էր երկրի հիմունքը, այն ժամանակ ես նրա կշտին ճարտարապետ էի, և նրա ուրախությունն էի ամեն օր, զվարճանալով նրա առաջին ամեն ժամանակ։ Ուրախանում էի նրա երկրի աշխարհքումը, և իմ զվարճությունը մարդկանց որդիների հետ էր։ Եվ հիմա որդյակներ, լսեցեք ինձ, և երանի նրանց, որ պահում են իմ ճանապարհները։ Խրատ լսեցեք, և իմաստուն եղեք, և մի մերժեք։
Երանի այն մարդին, որ ինձ մտիկ է անում, որ ամեն օր հսկում է իմ դռների մոտ և իմ դրանդիքի մուտքերը պահում է, որովհետև ինձ գտնողը կյանք է գտել և Տերիցը շնորհ կստանա, բայց ինձ դեմ մեղանչողը կվնասե իր հոգին, բոլոր ինձ ատողները մահն են սիրում։ Գիրք առակած, գլուխիններորդ։ Իմաստությունը շինեց իր տունը, տաշեց նրա յոթեսյուները, մորթեց իր մսացուները, խառնեց իր գինին, նաև պատրաստեց իր սեղանը։ Նա ուղարկեց իր աղախիններին, կանչում է քաղաքի բարձր տեղերի գլխին, ով որ պարզամիտ է թող այստեղ քաշվի, և պակասամիտին ասում է. «Եկեք կերեք իմ հացիցը, և խմեցեք իմ խառնած գինիիցը, թողեցեք հիմարությունը, և ապրեցեք, և վարվեցեք խոհեմության ճանապարհումը»։ Ծաղրանողին խրատողը իր վրա անարգանք է առնում, և ամբարշտին հանդիմանողը իր արատը։ Ծաղրանողին մի հանդիմանիր, որ քեզ չատ է, հանդիմանիր իմաստունին, և նա քեզ կսիրե։ Գիտություն տուր իմաստունին, և էլ ավելի իմաստուն կդառնա։ Արդար մարդին սովորեցրու, և նա կավելացնե ուսումը։ Իմաստության սկիզբը տիրոջ երկյուղն է, և ամենասուրբին ճանաչելը հանճար, որովհետև քո օրերն ինձ անով կշատանան, և քո կյանքի տարիները կավելացնես։ Եթե իմաստուն ես, քեզ համար ես իմաստուն, եթե ծաղրանող ես, միայն դու ես վնասը քաշելու։ Հիմարությունը աղաղակող կնկապես կլինի, անմիտ է և մի բան չգիտե, և նստում է իր տան մուտքումը քաղաքի բարձր տեղերի աթոռի վրա, աղաղակելով ճանապարհի անցուդարձողներին, որ ուղիղ գնում են իրանց ճանապարհները։ Ով որ պարզամիտ է, թող այստեղ քաշվի, և պակասամիտին ասում է. «Գողացված ջուրերը քաղցր են լինում, և ծածուկ հացը ախորժելի»։ Բայց նա չգիտե, որ այնտեղ մահացյալներ կան, դժողքի անդուններումն են նրա հրավիրվածները։ Գիրք առակած, գլուխ 10-րդ։ Իմաստուն որդին կուրախացնե իր հորը, և հիմար որդին իր մոր տրտմությունն է։ Անօրենության գանձերը օգուտ չունին, բայց արդարությունը ազատում է մահից։ Տերը չի թողի, որ արդարի հոգին սովե, բայց խափանում է ամբարիշների բաղձանքը։ Ծուլ ձեռքով բանողը աղքատ է լինում, իսկ ժիրերի ձեռքը հարստացնում է։ Ամառը ժողովողը խոհեմ որդի է, ունցքին քնողը ամոթ բերող որդի է։ Օրհնություններ կան արդարի գլխին, և բռնությունը կխցկե ամբարիշների բերանը։ Արդարների հիշատակը օրհնված կլինի, բայց ամբարիշների անունը կփտի։ Իմաստուն սիրտ ունեցողը կընդունե պատվերը, բայց հիմար շրթունք ունեցողը կկործանվի։ Կատարելությամբ վարվողը ապահով կգնա, բայց իր ճանապարհները ծռողը կճանաչվի։ Աչքով ակնարկողը նեղություն է տալիս, և հիմար շրթունք ունեցողը կկործանվի։ Կյանքի աղբյուր է արդարի բերանը, բայց բռնությունը կխցկե ամբարիշների բերանը։ Ատելությունը կռիվներ կքրքրե, բայց սերը ամեն հանցանքները կծածկե։ Հանճարեղի շրթունքի վրա իմաստություն կգտնվի, և գավազանկա անմիտի մեջքի համար։ Իմաստունները գանձում են գիտությունը, բայց հիմարի բերանը մոտ է կործանման։ Հարուստի ճոխություն իր զորության քաղաքն է, իսկ աղքատների չքավորություն իրանց կործանումն է։ Արդարի գործողությունը կյանքի համար է, ամբարշտի արդյունքը մեղքի համար։ Խրատ պահելը ճանապարհ է դեպի կյանք, բայց հանդիմանությունը ձգողը մոլորում է։ Ատելություն ծածկողը ստախոս է, և բամբասանք հնարողը անմիտ է։ Շատախուսության մեջ հանցանք պակաս չի լինի, բայց իր շրթունքները զսպողը խելացի է։ Ընտիր արծաթ է արդարի լեզուն, իսկ ամբարիշների սիրտը չնչին բանի պես է։ Արդարի շրթունքները շատերին են առաջնորդում, բայց հիմարները մեռնում են պակասամտության մեջ։ Տիրոջ օրհնությունն է հարստացնում, և չարչարվիլը մի բան չէ ավելացնում նրա վրա։ Հիմարի համար չարություն անելը զբոսանքի պես է, բայց իմաստությունը հանճարեղ մարդին է։ Չար մարդի վախեցած բանը գալիս է նրա վրա, բայց արդարների փափագը տրվում է։ Երբ որ մրիկը անց է գնում, ամբարիշտը բնաջինջ է լինում, բայց արդարը հավիտյան հաստատահիմն է։ Ինչպես որ քացախն է ատամներին և ծուխն աչքերին, նույնպես է ծույլը իր ուղարկողի համար։ Տիրոջ երկյուղը կավելացնե օրերը,
և ամբարիչների օրերը կկարճանան։ Արդարների հույսն ուրախություն է, բայց ամբարիչների ակնկալությունը կկորչի։ Զորություն է տիրոջ ճանապարհը կատարյալի համար, բայց կործանում անօրենություն գործողների համար։ Արդարը հավիտյան չի սասանի, բայց անզգամները չեն բնակվի երկրի վրա։ Արդարի բերանը իմաստություն է բխում, բայց նենգավոր լեզուն պիտի կտրվի։ Արդարի շրթունքը գիտեն հաճելի բանը, բայց ամբարիչների բերանը նենգություն։ Գիրք առակած, գլուխ 11-րդ։ Խարդախքը շիրքը զզվանք է տիրոջ համար, բայց ուղիղ քարը նրան հաճելի է։ Հպարտությունն եկավ, անարգություն էլ կգա, բայց խոնարհների հետ իմաստություն կա։ Ուղիղների ճշմարտությունը նրանց կառաջնորդ է, բայց նենգավորների ծառությունը նրանց կփչացնե։ Օգուտ չունի հարստությունը բարկության օրը, բայց արդարությունը կազատե մահից։ Կատարյալների արդարությունը կուղե նրանց ճանապարհը, բայց անզգամը կընկնի իր անզգամությամբը։ Ուղիղների արդարությունը նրանց կազատե, բայց նենգավորները ցանկության մեջ կբռնվին։ Չարը մեռնելիս ակնկալությունը կփչանա, և անորենների հույսը կկորչի։ Արդարը կազատվի նեղությունից, բայց ամբարիշտը կգա նրա տեղը։ Կեղծավորն իր բերանովը կպչացնե իր հարևանին, բայց արդարները կազատվին գիտությունով։ Արդարների հաջողակությունովը քաղաքը կուրախանա, և չարերի կորած ժամանակը ցնծության ձայն կլինի։ Ուղիղների օրհնությունովը քաղաքը կբարձրանա, բայց ամբարիշների բերանովը կկործանվի։ Իր հարևանին արհամարողը պակասամիտ է, բայց խոհեմ մարդը կլռե։ Բանսարկության ման եկողը գաղտնիքը կհայտնե, բայց հավատարիմ հոգի ունեցողը կծածկի է բանը։ Առաջնորդություն չլինելիս ժողովուրդը կընկնի, բայց խորհրդատուների շատությունովը փրկություն կլինի։ Անշուշտ չարիքի կհանդիպե, ով որոտարին երաշխավոր դառնա, բայց երաշխավորությունն ատողը ապահով է։ Շնորհալիքինը պատիվ կստանա, և ուժեղները հարստություն կհապշտակեն։ Ողորմած մարդն իր անձին լավություն կանե, բայց անգութ մարդը կտանջե իր մարմինը։ Անզգամը սնոտի գործ է գործում, իսկ արդարություն սերմողը ճշմարիտ վարձք։ Ինչպես որ արդարությունը հասնում է կյանքին, նույնպես և չարության հետևողը իր մահվանը։ Զզվելի են տիրոջ առաջին ծուր սիրտ ունեցողները, բայց նրան հաճելի են կատարյալ ճանապարհի տերերը։ Անշուշտ որ անպատիժ չի մնա չարը, բայց արդարների սերունդը կազատվի։ Ինչ որ է մի ոսկի օղակը խոզի քթին, այն է մի գեղեցիկին, որ խոհեմություն չունի։ Արդարների ցանկացածը միայն բարություն է, բայց ամբարիշների ակնկալածը բարկություն է։ Կա, որ ցրվում է և էլ է ավելանում, բայց չափիցը դուրս խնայողը կա, սակայն կարոտության է հասնում։ Օրհնություն տվող անձը կգիրանա, և որոքողը ինքն էլ կորոքվի։ Ցորենը ետպահողին կանից է ժողովուրդը, բայց օրհնություն կտա ծախողի գլխին։ Բարություն որոնողը ուզում է հաճելի լինել, բայց չարություն ուզողը կհանդիպե նրան։ Իր հարստության հուսացողը վայր կընկնի, բայց արդարները կծաղկեն դալարի պես։ Իր տունը տանջողը քամի կժարանգե, և հիմարը կծառայե իմաստուն սիրտ ունեցողին։ Արդարի պտուղը կյանքի ծառ է, և հոգիներ շահողը իմաստուն։ Ահա արդարը ստանում է երկրից վրա իր հատուցումը, ապա ուր մնաց, որ անզգամը և մեղավորը։ Գիրք առակած, գլուխ 12-րդ։ Խրած սիրողը գիտություն է սիրում, բայց հանդիմանություն ատողը անխելք է։ Բարին տերիցը շնոր կստանա, բայց նենգավոր մարդին նա կդատապարտե։ Մարդը չի հաստատվի ամբարշտությունով, իսկ արդարների արմատը չի սասանի։ Առաքինի կինը իր մարդի պսակն է, բայց նրա ոսկորների մեջ պտության պես է նախատինք բերողը։ Արդարների մտածողությունները իրավունք են, իսկ ամբարիշների խորհուրդները նենգություն։ Ամբարիշների խոսքը արյունի դարանամուտ լինել է, բայց ուղիղների բերանն իրանց կազատ է։ Ամբարիշները կկործանվին ու կչքանան, բայց արդարների տունը կմնա։ Իր խոհեմության չափ կգովվի մարդս, բայց ծուր սիրտ ունեցողը կանարգվի։ Լավ է աննշան լինող, բայց ծառա ունեցողը, քան թե ինքն իրան մեծացնող ու հացի կարոտ եղողը։
Արդարը գիտե իրանասունի հոգսը, բայց ամբարիշների աղիքները անգութ են։ Իր երկիրը գործող է կկշտնա հացով, բայց դարտակներին հետևողը պակասամիտ է։ Ամբարիշտը փափագում է չարերի ավարին, բայց արդարների արմատը ճյուղեր կտա։ Շրթունքների խորամանկության մեջ չար որոգայթ կա, բայց արդարը նեղությունից դուրս է գալիս։ Մարդը իր բերանի պտուղներից է կկշտանա բարիքներով, և մարդի ձեռքի արարքը ետ կդառնա իրան։ Հիմարի ճանապարհն ուղիղ է իր աչքի առաջին, բայց խրատ լսողն իմաստուն է։ Հիմարի բարկությունը նույն օրը կիմացվի, բայց խորագետը անարգանքը ծածկող է։ Ճշմարտություն խոսողը արդարություն կհայտնե, բայց սուտ վկան խափեփայություն։ Շատախոս է լինում, որ սուրի պես խոցոտում է, բայց իմաստունների լեզուն բժշկություն է։ Ճշմարտախոս շրթունքը հավիտյան կմնա, բայց վարկյանական է ստախոս շրթունքը։ Նենգություն կա չարություն խորհողների սրտումը, բայց խաղաղություն խորուր տվողների համար ուրախություն։ Արդարին ոչ մի չարիք չի հանդիպի, բայց ամբարիշները լիքն են չարիքներով։ Զզվելի են տիրոջ համար ստախոս շրթունքները, բայց հավատարմություն անողները հաճելի են նրան։ Խորագետ մարդը գիտե ցածը ծածկող է, բայց հիմարների սիրտը տխմարություն կհրատարակե։ Աշխատասերների ձեռքը կիշխ է, բայց ծույլը հարկատու կլինի։ Մարդի սրտին վիշտը կճնշե նրան, բայց բարի խոսքը նրան կուրախացնե։ Արդարը ճանապարհ է ցույց տալիս իր ընկերին, բայց ամբարիշների ճանապարհը իրանց կմոլորեցնե։ Թույլը չի խորովի իր որսը, բայց մարդիս պատվական ստացվածքը աշխատասիրությունն է։ Արդարության ճանապարհումը կյանք կա, և նրա շավիղների ճանապարհումը մահ չկա։ Գիրք առակած, գլուխ 13-րդ։ Իմաստուն որդին կլսե իր հոր խրատը, բայց ծաղրանողը չի լսի կշտամբելը։ Մարդը զբերանին պտղիցը բարիքներ կուտե, բայց անորենների հոգին բռնություն։ Իր բերանը զսպողը կպահե իր հոգին, իր շրթունքները լայն բաց անողը կործանում է իրան համար։ Ծուլի հոգին փափագում է և չունի, բայց աշխատասերների հոգին կպարարտանա։ Արդարը ատում է սուտ խոսքը, բայց ամբարիշտը այպանում ու խայտառակում է իրան։ Արդարությունը կպահե կատարյալ վարքը, բայց անզգամությունը կկործանե մեղավորին։ Կան, որ իրանց հարուստ են ձևացնում և ոչինչ չունին։ Իրանց աղքա ձևացնողներ էլ, որ շատ ստացված ունին։ Մարդիս կյանքի փրկանքը իր հարստությունն է, բայց աղքատը հանդիմանություն չի լսի։ Արդարների լույսը պիտի զվարթանա, բայց ամբարիշների ճրակը կհանգչի։ Միմիայն կռիվ կծագի ամբարտավանությունից, բայց խրատվածների մոտ իմաստություն կա։ Ունայնությամբ ժողոված ստացվածքը կպակասվի, բայց քիչ-քիչ ժողովողը կշատացնե։ Ուշացած հույսը սիրտը կհիվանդացնե, բայց կատարված փափագը կենաց ծառ է։ Խոսքն արհամարողն իրան է վնասում, իսկ պատվիրանքից վախեցողը կվարձատրվի։ Իմաստունին օրենքը կենաց աղբյուր է, մահվան որոգայթներից խույս տալու համար։ Բարի իմաստությունը շնոր կտա, բայց խորամանկների ճանապարհը կոշտ է։ Ամեն խորագետ իմաստությունով կգործե, բայց անմիտը հիմարություն կտարածե։ Անզգան պատգամավորը չարիքի մեջ կընկնի, բայց մի հավատարիմ դեսպան բժշկություն է։ Աղքատություն և նախատինք կա խրատը մեր ժողի համար, իսկ հանդիմանությունը պահողը կպատվվի։ Կատարված փափագը ախորժելի է հոգին, բայց հիմարների համար զզվելի է չարությունից հեռանալը։ Իմաստունների հետ վարվողը իմաստուն կդառնա, բայց տխմարների հետ ընկերացողը կչարանա։ Մեղավորի ետևից կգնա չարիքը, բայց արդարներին բարիք կհատուցվի։ Բարին ժառանգություն կթողե որդկանց որդիների համար, բայց արդարի համար է պահված մեղավորի կայքը։ Աղքատների խրամհատումը շատ ուտելիք է լինում, բայց կա, որ կորչում է անիրավությունից։ Գավազանը խնայողը ատում է իր որդին, բայց նրան սիրողը կանուխ կխրատե նրան։ Արդարը կուտե մինչև իր անձը կկշտանա, բայց ամբարիշների փորը կարոտ կմնա։ Գիրք առակած, գլուխ 14-րդ։ Կնիկների իմաստունը շինում է իր տունը,
բայց հիմա իր ձեռքովը քանդում է նրան։ Իր ուղղության մեջ վարվողը վախենում է Տերիցը, բայց իր ճանապարհները ծռածը անարգում է նրան։ Հիմարի բերանումը գոռոզության գավազան կա, բայց իմաստունների շրթունքները պահում են նրանց։ Արչար չլինելիս մսուրը մաքուր է, բայց արդյունքի առատությունը եզի ուժովն է։ Ճշմարտության վկան սուտ չի խոսի, բայց սուտեր կփչե ստախոս վկան։ Իմաստություն է որոնում ծաղրանողը, և չկա, բայց գիտությունը դյուրին է բանիմացի համար։ Հիմար մարդի առաջով գնա, և բնավ չես իմանա, թե գիտության շրթունքներ ունի։ Խորագետի իմաստությունը իր ճանապարհը հասկանալն է, բայց հիմարների անմտությունը խարդախություն է։ Հիմարները ծաղրում են հանցանքը, բայց ուղիղների մեջ հաճություն կա։ Սիրտն է զգում իր հոգիի ցավը, և նրա ուրախությանը օտարը չի խառնվի։ Ամբարիշների տունը կկործանվի, բայց ուղիղների վրանը կծաղկի։ Կա ճանապարհ, որ ուղիղ է մարդիս առաջին, բայց նրա վերջը մահվան ճանապարհներ են։ Ծիծաղելիս էլ սիրտը կտրտմի, և նրա, այսինքն ուրախության վերջը սուք է։ Խոտորած սիրտը կկշտանա իր ճանապարհներիցը, բայց բարի մարդն ինքն իրանից։ Վարզամիտը հավատում է ամեն խոսքի, բայց խորագետը քննում է իր քայլերը։ Իմաստունը վախենում է և հեռանում չարիցը, բայց հիմարը վրդովվում է և հանձնապաստան լինում։ Բարկասիրտը հիմարություն կգործե, և նենգամիտը կատվի։ Անմիտները հիմարություն կժառանգեն, իսկ խորագետները գիտությամբ կպսակվին։ Կխոնարվին չարերը բարիների առաջ, և ամբարիշները արդարի դռներին։ Աղքատն իր ընկերին էլ է ատելի, բայց հարուստին սիրողները շատ են։ Իր ընկերին անարգողը մեղանչում է, բայց ով որ աղքատներին ողորմ է, երանի նրան։ Չէ, որ պիտի մոլորվին չարություն խորհողները, բայց ողորմություն ու ճշմարտություն կա բարություն մտածողների համար։ Ամեն աշխատության մեջ շահ կա, բայց դատարկաբանությունը միայն դեպի կարոտության է տանում։ Իմաստունների հարստությունը իրանց պսակն է, բայց հիմարների տխմարությունը տխմարություն կմնա։ Հոգիներ ազատող է հավատարին վկան, բայց խարդախը սուտեր կփչե։ Տիրոջ վախումը զորեղ վստահություն կա, և նրա որդկանց համար ապավեն պիտի լինի։ Տիրոջ երկյուղը կենաց աղբյուր է մահվան որոգայթներիցը խույս տալու համար։ Ժողովրդի բազմության մեջ է թագավորի պատիվը, բայց ժողովրդի նվազությունը իշխանի կործանումն է։ Երկայնամիտ մարդը շատ խոհեմ է, բայց կարճամիտը հիմարություն է հանում։ Մարմնին կյանք է մի հանդարտ սիրտը, բայց նախանձը փտություն ոսկորներին։ Աղքատին նեղողը նրա առաջին է անարգում, բայց նրան պատվողը տնանկին կվողորմե։ Ամբարիշտը դուրս կանվի իր չարության համար, բայց արդարը ապավեն ունի իր մահումը։ Խոհեմի սրտումը իմաստություն կա, բայց հիմարների սրտինը կիմացվի։ Արդարությունը կբարձրացնե միազգ, բայց մեղքը անարգանք է ժողովուրդներին։ Թագավորի հաճությունը խոհեմ ծառայի վրան է, և նրա բարկությունը կլինի նախատինք բերողի վրա։ Գիրք առակած, գլուխ 15-րդ։ Մեղմ պատասխանը կհանգստացնե բարկությունը, բայց վիրավորիչ խոսքը բարկություն կգրգրե։ Իմաստունների լեզուն գիտություն է ճարտարախոսում, բայց հիմարների բերանը տխմարություն է բխում։ Տիրոջ աչքերը ամենտեղ են, քննում են չարերին և բարիներին։ Բուժող լեզուն կենաց ծառ է, բայց լեզվի վրային ենգությունը հոգիի վերք է։ Հիմարը կանարգե իր հոր խրատը, բայց հանդիմանություն պահողը խելացի է։ Արդարի տանը շատ գանձ կա, բայց ամբարիշների եկամուտներումը ավերմունք։ Իմաստունների շրթունքները գիտություն են տարածում, բայց հիմարների սիրտը այսպես չէ։ Անզգանների զոհը զզվանք է տիրոջ համար, բայց ուղիղների աղոթքը նրան հաճելի է։ Զզվելի է տիրոջ համար ամբարշտի ճանապարը, բայց արդարության հետևողին սիրում է նա։ Չար պատիժ կա ճանապարի ծրվողի համար, հանդիմանություն ատողը կմեռնի։ Դժողքն ու կորուստը տիրոջ առաջին են, էլ ուր մնաց որ մարդկանց որդիների սիրտերը։ Ծաղրանողը չի սիրի իր հանդիմանիչին, նա չի գնա իմաստունների մոտ։ Ուրախ սիրտը կզվարթացնե երեսը, բայց սիրտը վշտանալիս հոգին կճնշվի։
խոհեմ սիրտը գիտություն կվորոնե, բայց հիմարների բերանը հիմարությունով է սնանում։ Թշվարի բոլոր օրերը վատ են, բայց ուրախ սիրտը մշտական խնջույք է։ Լավ է քիչ տիրոջ երկյուղով, քան թե մեծ գանձը խռովությունով։ Լավ է խոտեղ ընկերակուր և հետը սեր, քան թե գեր զվարակը ատելությունով։ Բարկացոտ մարդը կռիվ կգրգռե, բայց երկայնամիտը վեճ կհանգստացնե։ Ծույլի ճանապարհը փշեղեն ցանկի նման է, բայց ուղիղների ճանապարհը հարթված է։ Իմաստուն որդին կուրախացնե իր հորը, բայց հիմար մարդը կանարգե իր մորը։ Հիմարությունը ուրախություն է պակասամիտի համար, բայց խոհեմ մարդը կուղղ է իր ընթացքը։ Դիտավորությունները խանգարվում են խորուրդ չլինելիս, բայց խորհրդականների շատությունովը հաստատվում են։ Ուրախություն է մարդիս համար իր բերանի հարմար պատասխանը, և խոսքն իր ժամանակին ինչ լավ է։ Կենաց ճանապարհը դեպի վեր է իմաստունի համար, որ խույս ստացած ումը դժոխքից։ Հպարտների տունը տերը քանդում է, բայց հաստատում է որբևայրի սահմանը։ Տիրոջը զզվելի են չար մտածմունքները, բայց մաքուր են պարկեշտ խոսքերը։ Իշտունը քանդում է, ով որ ագահության մոլի է, բայց կաշարքներն ատողը կապրի։ Արդարի սիրտը մտածում է, թե ինչ պատասխան է, բայց անզգամի բերանը չարություններ է բխում։ Հեռու է տերը ամբարիշներից, բայց լսում է արդարների աղոթքը։ Աչքի զվարթությունը ուրախացնում է սիրտը, բարի լուրը պարարտացնում է ոսկորները։ Կյանքի հանդիմանություն լսող ականջը իմաստունների մեջ է բնակվում։ Խրատ մերժողն իր անձն է անարգում, բայց հանդիմանություն լսողը խելք կշահե։ Տիրոջ երկյուղն է իմաստության խրատը, և փառքի առաջին խոնարհությունը գնում։ Գիրք առակած, գլուխ 16-րդ։ Մարդին են սրտի տրամադրությունները, բայց տերիցն է լեզվի պատասխանը։ Մարդիս բոլոր ճանապարհները մաքուր են իր աչքի առաջին, բայց տերն է հոգիները կշռողը։ Գցիր տիրոջ վրա քո գործերը, և կհաստատվին քո խորհուրդները։ Տերը ստեղծել է ամենը իր նշանակության համար, բայց ամբարշտին էլ չար օրվա համար։ Տիրոջը զզվելի են ամեն գորոզամիտները, անշուշտ որ նրանք անմեղ չեն համարվելու։ Ողորմությամբ և ճշմարտությամբ կքավվի անօրենությունը, և տիրոջ վախովը մարդ կհեռանա չարիցը։ Եթե տիրոջը հաճելի են մարդիս ճանապարհները, նաև նրա թշնամիներին կհաշտեցնե նրա հետ։ Լավ է քիչը արդարությունով, քան թե շատ եկամուտներ առանց իրավունքի։ Մարդի սիրտը խորհում է իր ճանապարհը, բայց նրա քայլերը տերն է հաստատում։ Պատգամ կա թագավորի շրթունքների վրա, թող չսխալվի նրա բերանը դատաստանում։ Իրավացիկը շորտն ու կշիռը տիրոջն է, նրա գործն են մախաղի բոլոր կշրաքարերը։ Թագավորներին զզվելի է չարագործությունը, որովհետև աթորը արդարությունով կհաստատվի։ Թագավորներին հաճելի են արդար շրթունքները, և ճշմարտախոսին նրանք կսիրեն։ Թագավորի բարկությունը մահվան հրեշտակ է, բայց իմաստուն մարդը նրան կմեղմացնե։ Թագավորի երեսի զվարթությունը կյանք է, և նրա հաճությունը վերջի անձրևի ամպին նման։ Իմաստություն շահելը որչապ լավ է ոսկիից, և հանճար շահելը արծաթի ծնտիր է։ Ուղիղների պողոտան չարությունից հեռանալն է, իր հոգին պահպանողը իր ճանապարհին զգույշ կլինի։ Կորուստից առաջ գնում է գորոզությունը, և կործանումից առաջ ամբարտավան հոգին։ Լավ է խոնարհամիտ լինել խոնարհների հետ, քան թե ավար բաժանել հպարտների հետ։ Խոսքի մասին խելոք վարվողը բարի կգտնե, և նա, որ տիրոջն է ապավինում, երանի նրան։ Իմաստուն սիրտ ունեցողը խոհեմ կկոչվի, և շրթունքի քաղցությունը ուսումը կավելացնե։ Կենացաղփյուր է խոհեմությունը իր ունեցողի համար, բայց հիմարների խրատը հիմարություն է։ Իմաստունի սիրտն իմաստուն է անում նրա բերանը, և նրա շրթունքների վրա ուսում է ավելացնում։ Մեղրի խորիսխ է վայելուչ խոսքը, քաղցր է հոգին և բժշկություն ոսկորներին։ Կա ճանապարհ, որ ուղիղ է մարդիս առաջին, բայց նրա վախճանը մահվան ճանապարհներ են։ Աշխատող անձն իրեն համար է աշխատում, որովհետև բերանը պահանջում է նրանից։ Անպիտան մարդը չարություն կփորե,
և նրա շրթունքների վրա կարծես այրող կրակ կա։ Խոտորնակ մարդը կռիվ կհնարե, և քսուն մտերիմներին կբաժանե։ Անորեն մարդը կխափե իր ընկերին, և նրան կտանե չար ճանապարով։ Կխփե աչքերը, որ ծուր բաներ մտածե։ Կծոտում է իր շրթունքները, չարություն կատարում։ Փառած պսակ է ալևորությունը, արդարության ճանապարհում կգտնվի։ Երկայնամիտը զորավորից լավ է, և իր ոգին զսպողը քաղաք առնողից է։ Ծոցն է գցվում վիճակը, բայց տերից է գալիս նրա բոլոր վճիռը։ Գիրք առակած, գլուխ 17-րդ։ Լավ է մի չոր պատարը խաղությունով, քան թե մի տուն լիքը մորթված ոչխար կռիվով։ Իմաստուն ցարան կտիրե նախատինք բերող որդիի վրա, և եղբայրների մեջ ժառանգության բաժին կառնե։ Արծաթի համար հալոց կա, և ոսկիի համար քուրա, բայց սիրտերը քննողը Տերն է։ Չարագործը ականջը դնում անիր ավշրթունքների, ստախոսը լսում է կորստական լեզվին։ Աղքատին ծաղրանողը նրա առաջին է անարգում, ձախորդության վրա ուրախացողը անպատիժ չի մնա։ Ծերերի պսակը որդկանց որդիքն են, և որդկանց պարծանքը իրանց հայրերը։ Տխմարին չի վայլիլ բարձախոս շրթունքները, ուր մնաց որ ազնվականին ստախոս շրթունքը։ Ընձան պատվական քար է ունեցողին համար, ուր որ էլ դառնա հաջողվում է։ Անցանքը ծածկողը բարեկամություն ուզող է, բայց խոսքը կրկնողը մտերիմ բարեկամներին կբաժանե։ Հանդիմանությունը ավելի է ազդում խոհեմին, քան թե 100 հարվածը հիմարին։ Միշտ ապստամբություն է ուզում չարը, բայց մի անգութ պատգամավոր կուղարկվի նրան։ Լավ է մարդիս մի ձագերը կորցրած արջ պատահե, և ոչ թե հիմարն իր հիմարության ժամանակ։ Լավության փոխարեն, ով որ չարություն հատուցանե, նրա տանիցը չարիքը չի հեռանա։ Ջրի արձակման նման է կռիվի սկիզբը, բայց վեճը չբորբոքված դու ետ քաշվիր։ Անզգամին արդարացնողը և արդարին անզգամանողը երկուսն էլ զզվելի են տիրոջը։ Ինչ պետք է հիմարի ձեռքին իմաստություն առնելու գինը, քանի որ խելք չունի։ Ամեն ժամանակ սիրող է բարեկամը, և եղբայրը նեղորվան համար է ծնված։ Պակասամիտ մարդը ձեռքը երաշխավորության կտա, և գրավ կլինի իր ընկերի առաջին։ Հանցանքը սիրող է կռիվ սիրողը, իր դուրը բարձրացնողը կործանման է մանգալիս։ Ծուր սրտի տերը բարություն չի գտնի, և լեզուն ծառողը չարության մեջ կընկնի։ Հիմարը տրտմություն է իր ծնողի համար, և տխմարի հայրը չի ուրախանա։ Ուրախ սիրտը օգտակար է ինչպես դեղ, բայց կոտրած սիրտը ոսկորները կչորացնե։ Ամբարիշտը կաշարքը ծոցից նառնում է, որ ծռե իրավունքի ճանապարհները։ Իմաստությունը հասկացողի առաջին է, բայց հիմարի աչքերի համար աշխարհքի ծայրումը։ Հիմար որդին տրտմություն է իր հոր համար, և դառնություն իր ծնողի համար։ Արդարի վրա էլ տուգանք դնել լավ չէ, նաև իշխաններին ծեծել ուղության համար։ Իր խոսքերը զսպողը գիտություն գիտե, և ծանրաբարո մարդը խոհեմ է։ Հիմարն էլ լռելով իմաստուն կհամարվի, և իր շրթունքը խփողը հանճարեղ։ Գիրք առակած, գլուխ 18-րդ։ Ինքնահաճո մարդը ցանկություն է որոնում, ամեն հաջողակության դեմ բորբոքվում է։ Հիմարը չի ախորժի խոհեմությունից, այլ իր սրտինը կհայտնե։ Ամբարիշտը գալիս անարգանքն էլ կգա, և նախատինքի հետ խայտառակությունը։ Խոր ջուրեր են մարդիս բերանի խոսքերը, բխող կետ է իմաստության աղբյուրը։ Լավ չէ ամբարշտին աչառություն անել, արդարին դատաստանումը ծռելու համար։ Հիմարի շրթունքը կռիվի մեջ կմտնեն, և նրա բերանը ծեծ է կանչում։ Հիմարի բերանը կործանում է իրան համար, և նրա շրթունքները որոգայթ իրանձի համար։ Քսու մարդկանց խոսքերը քաղցր պատառների պես են, նրանք էլ են իջնում փորի ներսերը։ Իր գործումը թույլ լինողն էլ փչացնողի եղբայրն է։ Ամուր աշտարակ է տիրոջ անունը, նրա մեջ է փախչում արդարը և ապաստան գտնում։ Հարուստի ստացվածքն իր ամուր քաղաքն է, և բարձր պարսպի նման է նրա երևակայությունումը։ Կործանումից առաջ հպարտանում է մարդի սիրտը, բայց փառքից առաջ գնում է խոնարությունը։ Ով որ բանը չլսած պատասխան տա, սա նրա համար հիմարություն է և ամոթ։
մարդիս հոգին ուտում է իր հիվանդությունը, բայց կոտրած սիրտնով կարող է տանել։ Խոհեմ սիրտը գիտություն կշահե, և իմաստունների ականջը գիտություն կորոնե։ Մարդիս անտեղ է բանում նրա համար, և նրան տանում է մեծամեծների առաջին։ Արդար է երևում դատն առաջ սկսողը, բայց ոսոխը գալիս է և քննում նրան։ Վիճակը դադարեցնում է վեճերը, և զորավորներին բաժանում է։ Վիրավորված եղբայրը ամուր քաղաքից պինդ է, և վեճերը բերդի նիգերին են նման։ Մարդիս բերանի պտղիցը կկշտանա նրա փորը, նա կկշտանա իր շրթունքների արդյունքիցը։ Մահն ու կյանքը լեզվի ձեռքին է, և նրան սիրողը կուտե նրա պտուղը։ Ամուսնուհի գտնողը բարիք է գտել, և տերիցը շնորհ կստացել։ Աղաչանքներով է խոսում աղքատը, բայց հարուստը կոշտ է պատասխանում։ Բարեկամներ ունեցող մարդը վնաս կքաշե, բայց բարեկամ կա, որ եղբորից ավելի հաստատ է։ Գիրք առակած, գլուխ 19-րդ։ Լավ է իր ուղությունով գնացող աղքատը, քան թե նենգավոր շրթունք ունեցողը, որ նաև հիմար է։ Առանց գիտության հոգին էլ չէ լավ, և ոտքերով շտապողը կսահի։ Մարդիս հիմարությունը ավերում է նրա ճանապարը, և նրա սիրտը տրտնջում է տիրոջ դեմ։ Ստացվածքը շատ բարեկամներ կավելացնե, բայց աղքատը կբաժանվի իր ընկերիցը։ Ստախոս վկան անպատիժ չի մնա, և սուտեր փչողը չի պրծնի։ Շատերն են խնդրում իշխանի երեսը, և ամենը բարեկամ են ընծատը ողին։ Աղքատի բոլոր եղբայրները զզվում են նրանից, ուր մնաց, որ նրանից չհեռանան նրա բարեկամները։ Նավազում է խոսքերի ետևից, որ ոչինչ են։ Խելք աշխատողը իր հոգին է սիրում, խոհեմությունը պահողը բարիք կգտնե։ Ստախոս վկան անպատիժ չի մնա, և սուտեր փչողը կկորչի։ Հիմարին չի վայելի փափկություն, ուր մնաց մի ծառայի իշխանների վրա իշխել։ Մարդիս իմաստությունը նրան երկայնամիտ կանե, և նրա փառքը հանցանքներ էլն է։ Առյուծի մռնչունին է նման թագավորի բարկությունը, իսկ նրա հաճությունը խոտի վրայից հողին պես է։ Անմիտ տղան տրտմություն է իր հոր համար, և կնոջ վեճերը շարունակվող կատկաթոց է։ Տունը և ստացվածքը ժառանգություն է հայրերից, բայց իմաստուն կինը տերիցն է։ Ծուլությունը կգցե մրափի մեջ, և թուլանձը կսովածանա։ Պատվիրանքը պահողն իր հոգին է պահում, նրա ճանապարհները անարգողը կմեռնի։ Աղքատին ողորմողը տիրոջն է փող տալիս, և նա կհատուցան է նրա վարձը։ Խրատիր որդիդ, քանի որ հույս կա, և ուշդ մի դարձնիր նրա աղաղակին։ Շատ բարկասիրտը վնաս կկրե, որովհետև եթե ազատես, էլի պիտի շարունակես։ Խորուրդ լսիր և խրատ ընդունիր, որ հետի ժամանակումդ իմաստուն լինես։ Շատ դիտավորություններ կան մարդի սրտումը, բայց տիրոջ խորուրդը կմնա հաստատ։ Մարդի զվարճանքն իր ողորմածությունն է, և աղքատը լավ է ստախոս մարդիցը։ Տիրոջ երկյուղը դեպի կյանք է տանում, և մարդս նրանով կուշտ կպարկե առանց չարիքի հանդիպելու։ Ծույլը իր ձեռքը կկոխե ամանի մեջը, բայց դեպի բերանն էլ չի դարձնի։ Ծաղր անողին ծեծիր, և միամիտը կխոհեմանա։ Եվ եթե բանի մացին հանդիմանես, նա գիտություն կսովորե։ Հորը կողոպտողը ու մորը դուրսանողը ամոթ և խայտառակություն բերող տղա է։ Ձգիր որդյակս այն խրատը լսելը, որ քեզ կմոլորեցնե գիտության խոսքերիցը։ Անպիտան վկան ծաղրում է արդարությունը, և անբարիշների բերանը անիրավություն կուլ կտա։ Պատրաստ են ծաղրանողների համար դատաստաններ, և ծեծեր հիմարների մեջքի համար։ Գիրք առակած, գլուխ 20-րդ։ Ծաղրող է գինին, խրովար արցքին, և ամեն ով, որ դրանցով մոլորվի, իմաստուն չի լինի։ Թագավորի սպառնալը առուծի մռնչունին է նման։ Նրան գրգռողը մեղանչում է իրանձի դեմ։ Պատիվ է մարդիս համար կռվից քաշվիլը, բայց ամեն հիմար կռվասեր է։ Ձմեռվա պատճառով ծույլը չի հերքի, հունցքին կմուրա և չի ունենա։ Խոր ջուրեր է մարդիս սրտի խորուրդը, բայց խելոք մարդը նրան կհանե։ Շատ մարդ հրատարակում է մարդիս բարերարությունը,
բայց հավատարի մարդին ով կգտնե։ Ով որ իր ուղղությունով գնում է, արդար է։ Երանի նրանից հետո նրա որդ կանցը։ Թագավորը դատաստանի աթոռի վրա նստելիս իր աչքերովը ցրիվ է տալիս ամեն չարությունը։ Ով կարող է ասել, թե սիրտը սրբել եմ, մաքուր եմ իմ մեղքիցը։ Տեսակ-տեսակ կշրաքարեր և տեսակ-տեսակ չափեր, երկուսն էլ զզվելի են տիրոջը։ Մի երեխան անգամ ճանաչվում է իր արարքիցը, թե մաքուր և թե ուղիղ է նրա գործքը։ Լսողականջն ու տեսնող աչքը երկուսն էլ տերն է անում։ Մի սիրիր քունը, որ մի գուցե աղքատանաս։ Աչքերդ բաց, հացով կշտացիր։ Վատ է, վատ է, կասե առնողը, բայց երբ որ կգնա, այն ժամանակ կգովե։ Կա ոսկի և շատ գոհարեղ են, բայց պատվական գործիք են գիտուն շրթունքները։ Առ նրա հանդերձը, որ երաշխավոր է դարել օտարին, և գրավ պահիր նրան օտարների փոխարեն։ Քաղցր է մարդիս համար ստության հացը, բայց հետո բերանը լցվում է խիճով։ Դիտավորությունը հաստատվում է խորհրդով և խոհեմության պարապատերազմը։ Գաղտնիքը հայտնում է բանսարկությամբ ման եկողը, ուրեմն շրթունքը լայն բացողի հետ մի հաղորդակցիր։ Ով որ իր հորն ու մորնանից է, նրա ճրագը կհանգչի մթին խավարի մեջ։ Մի ժառանգություն, որ սկզբում շտապելով է ստացվել, նրա վախճանն էլ չի օրհնվի։ Մի ասիր, չարության փոխարենը հատուցանեմ։ Տիրոջը հուսացիր, և նա քեզ կազատե։ Երկու տեսակ կշրաքարերը զզվելի են տիրոջը, և խարդախ կշիրքը լավ չէ։ Տերիցն է մարդիս քայլերի հաջողությունը, ուրեմն մարդս ինչ է հասկանում իր ճանապարը։ Որոգայթ է մարդիս համար անխորհրդաբար ասել, նվեր, և ուխտելուց հետո կշրադատել։ Անբարիշներ ցրվող է իմաստուն թագավորը, և նրանց վրա դարձնում է անիվը։ Մարդիս հոգին տիրոջ ճրագն է, նա քննում է սրտի բոլոր ներսերը։ Ողորմությունը և ճշմարտությունը պահում են թագավորին, և նա ողորմությունով կպահպանե իր աթոռը։ Երիտասարդների զարդը իրանց ուժն է, և ծերերի փառքը ալևորությունը։ Հարվածի վերքերը մաքրում են չարությունը, և ծեծելը, որ ազդում է մինչև սրտի ներսերը։ Գիրք առակած, գլուխ 21-րդ։ Թագավորների սիրտը ջրի վտակների պես է տիրոջ ձեռքին, դեպի ուր որ էլ ուզենա կդարձնե։ Մարդիս ամեն ճանապարհ ուղիղ է իր աչքի առաջին, բայց սիրտերը կշրողը տերն է։ Արդարություն և իրավունք գործելը տիրոջ հաճելի է, քան թե զոհը։ Աչքերի ամբարտավանությունը և սրտի հպարտությունը, որ ամբարիշների լույսն է, մեղք է։ Աշխատասերի մտածողությունները միայն դեպի առատություն են, բայց ամեն աճապարող միայն դեպի կարոտություն է դիմում։ Ստախոս լեզվով գանձեր շինելը մահը որոնողների փախստական ունայնությունն է։ Ամբարիշների բռնությունը քարշ կտա իրանց, որովհետև չեն ուզում իրավունք անել։ Ծռմռած է հանցավոր մարդի ճանապարը, բայց մաքուրի գործն ուղիղ է։ Լավ է կտորի մի անկյունումը բնակվել, քան թե կռվասեր կնոջ հետ ընկերովի տան մեջ։ Անզգամի հոգին չարությունը ցանկանում, նրա ընկերը նրա աչքի առաջին շնորհք չի գտնիլ։ Ծաղրողը տուժելիս միամիտը կիմաստնանա, և իմաստունը կրթվելիս գիտություն կստանա։ Արդար աստվածը դիտում է ամբարշտի տան վրա, նա գցում է ամբարիշներին չարիքի մեջ։ Ով որ խցկի աղքատի աղաղակի դեմ իր ականջը, ինքն էլ կկանչե, և պատասխան չի գտնի։ Գաղտնի ընծան բարկությունը կհանգցնե, և ծոցի պարգևը սաստիկ ցասումը։ Ուրախություն է արդարի համար իրավունքանելը, բայց սոսկում չարագործների համար։ Մարդ, որ մոլորվում է խոհմության ճանապարից, ուրվականների ժողովքի մեջ գիչն է։ Կարոտություն կունենա այն մարդը, որ ուրախություն է սիրում, գինի ու յուղ սիրողը չի հարստանա։ Արդարի համար անզգամը փրկան կդառնա, և ուղիղների փոխարեն անորենը։ Լավ է բնակվել ամայի երկրում, քան թե կռվասեր և բարկած կոտ կնոջ հետ։ Ցանկալի գանձ և յուղ կգտնվի իմաստունի բնակարանումը, բայց հիմարը կուլ կտա նրան։ Արդարության և ողորմածության հետևողը կգտնե կյանք, արդարություն և պատիվ։ Իմաստունը վեր կելնե զորավորների քաղաքը և կկործանե նրանց ապավինած ամրությունը։
ով որ զսպե իր բերանն ու լեզուն, իր հոգին նեղություններից կպահե։ Ամբարտավան լիրփի անունը ծաղրող է, որ հանդգնությամբ լրբություն է անում։ Ծույլի ցանկությունը սպանում է նրան, որովհետև նրա ձեռքերը չեն ուզում գործել։ Նա ամեն օր սաստիկ ցանկանում է, բայց արդարը տալիս է և չէ խնայում։ Ամբարիշների զոհը պիղծ է, մանավանդ երբ որ չար խորհրդով մատուցան են։ Ստախոս վկան պիտի կորչի, բայց նա, որ ինքը լսել է, միշտ կխոսե։ Անզգամ մարդը պնդացնում է իր երեսը, բայց նա, որ ուղիղ է, քննում է իր ճանապարը։ Չկա իմաստություն, չկա հանճար, չկա նաև մի խորուրդ տիրոջ դեմ։ Ձի է պատրաստվում պատերազմի օրվը համար, բայց փրկությունը Տերիցն է։ Գիրք առակած, գլուխ 22-րդ։ Անունը ավելի ընտիր է շատ հարստությունից, արծաթից ու ոսկիից շնորհքն է լավ։ Հարուստը և աղքատը հանդիպում են իրար, նրանց ամենքի անողը Տերն է։ Խորագետը տեսնում է չարիքը և իրան պահում, բայց պարզամիտները անց են կենում և վնասվում։ Խոնարության և տիրոջ երկյուղի վարձքն է հարստություն և պատիվ ու կյանք։ Փուշեր, որոգայթներ կան ծուր մարդի ճանապարհումը։ Իր հոգին կպահպանե, ով որ նրանցից հեռանա։ Կրթիր երեխային իր ճանապարհին համեմատ, որ ծերացած էլ չի հեռանա նրանից։ Հարուստը աղքատներին կտիր է, և փող առնողը ծառա կլինի փող տվողին։ Չարություն ցանողը անօրենություն կհնձե, և նրա բարկության գավազանը պիտի կորչե։ Բարի աչք ունեցողը օրհնված կլինի, որովհետև իր հացիցը տալիս է աղքատին։ Դուրս արա ծաղրողին, և կռիվը դուրս կգնա, և վեճն ու անարգանքը կդադարե։ Սրտի մաքրություն սիրողին, որ շնորք ունի իր շրթունքի վրա, թագավորը բարեկամ է։ Տիրոջ աչքերը պահում են գիտությունը, և նա ավերում է անորենի խոսքերը։ Ծույլն ասում է. «Արյուց կա դրսումը, հրապարակների մեջ կսպանվի, խորփոս է օտար կնիկների բերանը, որի վրա որ Տերը բարկացած է, նա այնտեղ կընկնի»։ Հիմարությունը կապված է երեխայի սրտին, խրատի գավազանը նրան կհեռացնե նրանից։ Ով որ աղքատին զրկե, իրանը շատացնելու համար է, ով որ հարուստին է տալիս, դա միայն կորուստի համար է։ Ծռիր ականջդ և լսիր իմաստունների խոսքերը, և սիրտը տուր իմ գիտությանը, որովհետև հաճելի է, եթե նրանց պահե սրտումդ։ Նրանք բոլորը միատեղ հաստատվին քո շրթունքի վրա, որպեսզի քո ապավինությունը տիրոջ վրա լինի, հենց քեզ սովորեցրի այսօր։ Չէ որ քեզ համար գրեցի եռապատիկ խրատներով և գիտությամբ, որ քեզ սովորեցնեմ ճշմարտության խոսքերի ստուգությունը, որ քեզ հարցնողներին ճշմարտության խոսքեր պատասխանես։ Մի կողոպտիր աղքատին, որովհետև աղքատ է, և տնանքին մի կողիր դատարանումը, որովհետև Տերն է վարում նրանց դատը, և նա կկողոպտե նրանց հոգին կողոպտողներին։ Մի ընկերանար բարկության Տեր մարդի հետ, և բորբոքվող մարդի հետ մի գնա, որ մի գուցե սովորես նրա ճանապարհները, և որոգայթ ստանաս քո հոգի համար։ Մի լինիր ձեռքը գրավի պես տվողներից, որ պարտքի համար երաշխավոր են լինում։ Եթե դու չունենաս վճարելու, ինչու համար անկողինը տակիցը դառնան։ Մի շարժիր տեղիցը վաղը մի սահմանանշանները, որ շինել են քո հայրերը։ Տեսել ես մի մարդ, որ շուտափույթ է իր գործումը։ Նա թագավորների առաջին է կանգնելու, աննշան մարդկանց առաջին չի կանգնի։ Գիրք առակած, գլուխ 23-րդ։ Երբ որ մի իշխանի հետ հաց ուտելու նստես, լավ ուշադրություն արա, թե ինչ կա առաջիդ, և դանակ դիր կոկորդիդ վրա, եթե մեծախորժակի տերես։ Նրա կերակուրներին մի ցանկանա, որովհետև նրանք խաբեության հաց են։ Մի աշխատիր հարստանալու, քո այդ հասկացողությունիցը դադարիր։ Միթե աչքդ պիտի դնես այն բանին, որ ոչինչ է, որ իրան համար անշուշտ թևեր կշինե, արծիվի պես երկինքը կթրչի։ Մի ուտիր չարաչք մարդի հացը, և նրա կերակուրներին մի ցանկանա, որովհետև նա ինչպես որ իր սրտումը հաշիվներ անողն է, այնպես է, քեզ կասե, կեր և խմիր, բայց սիրտը քեզ հետ չէ։ Այն պատառդ, որ կերել ես, կփսխես, և դու կորցրել ես այն անուշ խոսքերդ։ Հիմարի ականջներին բան մի ասիր, որովհետև նա կանարգե քո խոսքերի իմաստությունը։
մի շարժիր տեղիցը վաղեմի սահմանանշանները և որբի արտերի մեջը մի մտնիր, որովհետև նրանց վրեժխնդիրը զորավոր է, նա կվարե նրանց դատը քեզ հետ։ Սիրտը տուր խրատի և ականջներդ գիտության խոսքերի։ Երեխայից մի խնայիր խրատը, որովհետև եթե նրան գավազանով ծեծես, չի մեռնի։ Դու նրան գավազանով կծեծես, բայց հոգին կազատես դժոխքիցը։ Որդյակս, եթե սիրտդ իմաստուն լինի, իմ սիրտն էլ կուրախանա։ Եվ իմ երիկամունքները կցնցան, քո շրթունքները ուղիղ բաներ խոսելիս։ Թող սիրտը չնախանձե մեղավորներին, այլ տիրոջ վախի մեջ եղիր ամեն օր։ Հիրավի մի վախ ճան կա, և քո ապավինելը պիտի չկտրվի։ Լսիր դու որդյակս, և իմաստուն եղիր, և ուղիր ճանապարհիդ մեջ քո սիրտը։ Գինեմոլների մեջ մի լինիր, և ոչ էլ որկրամոլությունով մի սուտողների հետ, որովհետև գինեմոլն ու որկրամոլը պիտի աղքատանան, և քնապությունը պատառոտած հանդերձներ կհակցնե։ Լսիր քո ծնող հորը, և մի անարգիր քո մորը, երբ որ պառավ է։ Ճշմարտությունը շահիր, և մի ծախիր, նաև իմաստություն, խրատ և հանճար։ Արդարի հայրը անշուշտ պիտի ցնցա, իմաստունի ծնողը նրանով պիտի ուրախանա։ Թող ուրախանա հայրդ ու մայրդ, և ցնցա քո ծնողը։ Սիրտդ ինձ տուր, որդյակս, և թող աչքերիդ հաճելի լինին իմ ճանապարհները, որովհետև պոռնիկը խորփոս է, և օտար կինը նեղ ջրհոր։ Իրավ նա ավազակի պես դարան է մտնում, և մարդկանց մեջ շատացնում է անհավատարիմները։ Ումն է վայը, ումն է վույը, ումն են կռիվները, ումն են տրտունջները, ումն են իզուր ստացված վերքերը, ումն են կարմրոտած աչքերը, նրանցը, որ ուշանում են գինիի մոտ, նրանցը, որ գնում են խառնած գինին քննելու։ Մի նայիր գինիին, որ կարմրի է տալիս, որ բաժակի մեջ աչքով է անում, որ ուղիղ ուղիղ ինքն իրան գնում է։ Նա վերջը օձի պես կկծե, և իժի պես կծակե։ Աչքերը տոտար կնիկների կնայեն, և սիրտը ծուրումուր բաներ կխոսե։ Եվ ծովի միջումը քնողի նման կլինիս, և կայմի վրա քնողի նման։ Կասես, ինձ ծեծել են, բայց չեմ զգացել, ինձ զարկել են, բայց չեմ իմացել, երբ եմ սթափվելու, նրան դարձյալ պիտի որոնեմ։ Գիրք առակած, գլուխ 24-րդ։ Մի նախանձիր չար մարդկանցը, և մի ցանկանար նրանց հետ լինելը, որովհետև նրանց սիրտը բռնություն է խորհում, և տանջանք են խոսում նրանց շրթունքները։ Տունը կշինվի իմաստությունով, և հանճարով կհաստատվի։ Գիտությունով կլեցվին շտեմարանները, և կստացվին ամեն պատվական ստացվածք և վայելչությունք։ Իմաստուն մարդը զորավոր կլինի, և գիտուն մարդը իր ուժը կավելացնե, որովհետև պատերազմդ խոհեմությամբ կանես, և հաջողակությունը խորհրդականների շատությունովը կլինի։ Խիստ բարձր է հիմարի համար իմաստությունը, նա դռան մեջ չի բանայիր բերանը։ Ով որ մտածում է վնասել, նրան նենգամիտ մարդ կասեն։ Հիմարություն մտածելը մեղք է, և ծաղրողը զզվելի է մարդկանց համար։ Եթե նեղության օրը թուլացար, ուժդ նեղ կլինի։ Ազատիր մահվան տարվողներին, և դեպի սպանվելու դողդոջացողներին ազատելու ոչինչ մի խնայիր։ Եթե ասես, թե մենք չգիտենք, ահա սիրտերը կշրողը գիտե, և հոգիդ պահողը իմանում է, նա, որ մարդիս հատուցանում է իր գործին համեմատ։ Մեղր կեր, որդյակս, որ լավ է, և մեղրախոր իսխ, որ քաղցր է քո քիմքի համար։ Այդպես է իմաստության գիտությունը քո հոգի համար, եթե նրան գտել ես, և մի վախճան կա, որ քո հույսը չի կոտրվի։ Դարանակալ մի լինիր, ով անզգամ, արդարի բնակարանին, մի ավերիր նրա հանգստության տեղը, որովհետև յոթ անգամ վայր կընկնե արդարը և կկանգնե, բայց անզգամները չարիքի մեջ կկործանվին։ Թշնամիտ վայր ընկնելիս մի ուրախանար, և նա կործանվելի սիրտը չծնցա։ Մի գուցե տերը տեսնե, և նրա աչքին անհաճո երևա, և իր բարկությունը ետ դարձնե նրանից։ Մի վարվիր չարերի պատճառովը, մի նախանձիր անզգամներին, որովհետև վերջ չունի չարը, ամբարիշների ճրակը պիտի հանգչի։ Որդյակս, վախիր տերիցը և թագավորիցը, և հեղափոխականների հետ մի ընկերանա, որովհետև նրանց կործանումը հանկարծ վեր կկենա, և այն երկուսի էլ պատուհասը ով գիտե։
սրանք էլ են իմաստուններինը, դատաստանում աչառություն անելը լավ չէ։ Ով որ անզգամին ասե արդար ես, ազգերը նրանկանից են, ժողովուրդները նրանկանարգեն, բայց հանդիմանողներին բարիք կլինի, և նրանց վրա բարի օրհնություն կգա։ Շրթունքներ է համբուրում նա, որ հարմար պատասխան է տալիս։ Պատրաստիր դրսի գործքդ, և բանդ կարգադրիր դաշտումը, հետո էլ շինիր տունդ։ Քո ընկերի դեմ զուր վկայություն մի տար, և մի խափիր քո շրթունքներովը։ Մի ասիր, ինչպես որ ինձ արավ, ես էլ իրան այնպես եմ անելու, այն մարդին հատուցանելու եմ նրա գործքին համեմատ։ Ծուլ մարդի արդի մոտովն անցկացա, և պակասամիտ մարդի այգիի մոտովը։ Եվ ահա բոլորը փուշեր էին դուրս եկել, նրանց երեսը ծածկել էին եղինչներ, և նրա քարի պատը փուլ էր եկած։ Եվ երբ որ տեսա դրի մտքիս մեջ, մտիկ արի և խրատ վեր արա, մի քիչ քուն, մի քիչ ննջել, մի քիչ էլ ձեռք-ձեռքի տալ պարկել, այն ժամանակ քո աղքատությունը կգա իբրև ճանապարհորդ, և քո կարոտությունը սպառազինյալ մարդի պես։ Գիրք առակած, գլուխ 25-րդ։ Սրանք էլ են Սողոմոնի առակները, որ Հուդայի Եզեկիա թագավորի մարդիկ հաւրինակեցին։ Աստծո փառքն է բանը ծածկելը, բայց թագավորների փառքն է բանը քննելը։ Երկինքը բարձրությունով և երկիրը խորությունով, և թագավորների սիրտը չի քննվի։ Հանիր կղկղանք արծաթից, և ոսկերչի համարանոտ դուրս կգա։ Դուրս արա թագավորի առաջից ամբարշտին, և նրա աթոռը կհաստատվի արդարությամբ։ Մի պարծենա թագավորի առաջին, և մեծամեծների տեղը մի կանգնիր, որովհետև լավ է, որ քեզ ասեն, վեր բարձրացիր այստեղ, քան թե քեզ խոնարեցնեն այն իշխանի առաջին, որին տեսնում են քո աչքերը։ Շուտով կրվի մի գնա, մի գուցե չի մնաս, թե վերջումը ինչ պիտի անես, երբ որ ընկերդ քեզ ամաչեցնե։ Դատդ վարիր ընկերիդ հետ, բայց գաղտնիքը ուրիշին մի հայտնիր, որ մի գուցե լսողը քեզ անարգե, և վատ անունդ մյուս անգամ չգնա։ Մեկ հարմար ժամանակին խոսված խոսքը ոսկի խնձորներ են արծաթի զարդերի մեջ։ Ոսկի օղ և գոհարեղեն մանյակ է իմաստունի խրատը լսող ականջի համար։ Ինչպես է ձյունի պաղությունը հունցքի ժամանակին, նույնն է հավատարիմ դեսպանն իրան ուղարկողի համար։ Նա զվարթացնում է իր տիրոջ հոգին։ Ամպեր և քամի, բայց առանց անձրևի, այն մարդն է, որ պարծենում է դարտակ պարգևներով։ Երկայնամտությամբ կհամոզվի իշխանը, և կակուխ լեզուն ոսկոր կկոտրե։ Եթե մեղր գտնես, կեր պետքի չափ, մի գուցե նրանից կշտանաս և փսխես նրան։ Ոտքդ սակավ հաճախ է ընկերիդ տունը, մի գուցե քեզանից կշտանա և զզվե քեզանից։ Ուր և սուր և սրացնետ է այն մարդը, որ սուտ վկայություն է տալիս իր ընկերի դեմ։ Կոտրած ատամ և դյուրագլոր ոտք է նեղորը անհավատարի մարդի վրա ապավինելը, ցուրտորին զգեստը հանել կամ բորակի վրա քացախացելը երկեր երկելը տրտու մարդի առաջին։ Եթե թշնամից սոված է, հաց տուր նրան, և եթե ծարավ է, ջուր խմեցրու նրան, որովհետև այսպես անելով նրա գլխի վրա կրակի կայծեր կդիզես, և տերը քեզ կհատուցանե։ Հյուսիսային քամին անձրև է բերում, և խոժոր դեմքը գաղտախոս լեզու։ Լավ է բնակվել մի կտորի անկյունում, քան թե կռվասեր կնոջ հետ մեծ տան մեջ։ Պաղջուր է ծարաված սրտի համար բարի լուրը հեռու երկրից։ Պխտորած ակնի և քանդված աղբյուրի նման է ամբարշտի առաջին ընկճվող արդարը։ Շատ մեղր ուտելը լավ չէ, իր պատիվը որոնելը պատիվ չէ։ Քանդված անպարիսպ քաղաք է այն մարդը, որ չէ զսպում իր ոգին։ Գիրք առակած, գլուխ 26-րդ։ Ինչպես ձյունը ամառը և անձրևը հունձին, այնպես էլ հիմարին պատիվ չի վայելիլ։ Ինչպես որ ճնճղուկը թրթռում և ծիծեռնակը թրչում է, այնպես էլ զուրանեցքը չի կատարվի։ Խարազանը ձիու համար, և սանձը էշի, և գավազանը հիմարների մեջքի համար է։ Մի պատասխանիր հիմարին նրա տխմարության համեմատ, մի գուցե դու էլ նրան նմանես։ Պատասխանիր հիմարին նրա տխմարության համեմատ, մի գուցե իր աչքին իմաստուն երևա։ Իր ոտները կտրող և վնաս կրող է, ով որ հիմարի ձեռքով խոսք ապսպրե։ Ինչպես որ սասանում են կաղի ոտները, այնպես էլ առակը հիմարների բերանումը։ Ինչպես որ քարն են ծրարում և պարսատիկի մեջ շպրտում, այնպես է և հիմարին պատիվ տվողը։
Արփացի ձեռքը մտավ փուշը, և առակը հիմարների բերանը։ Մեծ է ամեն բան ստեղծողը, վարձք է տալիս հիմարին էլ, վարձք է տալիս հանցավորներին էլ։ Ինչպես որ շունը ետ է դառնում դեպի իր փսխածը, այնպես է իր հիմարությունը կրկնող հիմարը։ Տեսել ես մեկ ինքն իր աչքին իմաստուն երևացող։ Հիմարից ավելի հույս կա, քան թե նրանից։ Ծույլն ասում է, ճանապարհին առյուծ կա, հրապարակների մեջ առյուծ։ Դուռը շուռ է տալիս իր ծղխնիի վրա, ծույլն էլ իր անկողնի վրա։ Ծույլը իր ձեռքը կկոխե ամանի մեջը, և նրա համար դժվար է նրան ետ տանել իր բերանը։ Ծույլի իմաստուն է երևում իր աչքին 7 խելոք պատասխան տվողից ավելի։ Շունը ականջներիցը բռնում է այն անցավորը, որ գրգռվում է իր անաչեղած դատի համար։ Ինչպես մի գիժ, որ կրակի կայծեր, նետեր և մահ է ցանում, այնպես է այն մարդը, որ իր ընկերին խափում է, և ասում. «Ահա կատակ եմ անում»։ Փայտ չլինելիս կրակը կհանգչի, և քսու չլինելիս կռիվը կդադարե։ Ինչպես ածուխը կայծերին և փայտը կրակին, նույնպես է կռվարար մարդը վեճ վառելու։ Քսու մարդի խոսքերը քաղցր պատառների պես են, նրանք էլ են իջնում փորի ներսերը։ Կղկղանքի արծաթով պատած հողի ամանի պես են սիրաբորբոք շրթունքը ու չար սիրտը միասին։ Ատեցողը կեղծում է իր շրթունքներովը, և սրտումը նենգություն է դնում։ Երբ որ նա անուշացնե ձայնը, նրան չհավատաս, որովհետև յոթը գարշելի բան կա նրա սրտումը։ Թեկուզ ատելությունը ծածկվի նենգությամբ, նրա չարությունը կհայտնվի ժողովքի մեջ։ Ով որ փոսփոր է, նրա մեջը կընկնի, և ով որ քար գլոր է, նա նրա վրա կդառնա։ Ստախոս լեզուն ատում է իր ծեծածներին, և շողոքորթող բերանը կորուստը պատճառում։ Գիրք առակած, գլուխ 27-րդ։ Մի պարծենար վաղվա օրովը, որովհետև չգիտես, թե օրը ինչ կծնե։ Թող քեզ ուրիշը գովե, և ոչ թե քո բերանը, օտարը, և ոչ թե քո շրթունքները, ծանր է քարը, և բեռ ունի ավազը, բայց հիմարի բարկությունը երկուսիցն էլ ծանր է, բարկությունը անգութ է, և ցասումը հեղեղասաստ, բայց ով կարող է կանգնել նախանձի առաջին։ Լավ է հայտնի հանդիմանությունը, քան թե ծածուկ սերը։ Անկեղծ են բարեկամի տված վերքերը, բայց առատ են ատողի համբույրները։ Կուշտանձը կոխ է տալիս մեղրախորիսխը, բայց սոված անձի համար ամեն լեղի բանը քաղցր է։ Ինչպես որ իր բույնիցը թափառական եղած թռչունն է, այնպես է իր տեղիցը թափառական եղող մարդը։ Յուղն ու խունկը ուրախացնում են սիրտը, նաև ընկերի քաղցր խոսքը մտերիմ խրատով։ Քո բարեկամին և հորդ բարեկամին մի ձգիր, և եղբորդ տունը մի գնար քո նեղության օրը։ Լավ է մոտիկ հարևանը, քան թե հեռու եղբայրը։ Որդյակս, իմաստուն եղիր, և սիրտս ուրախացրու, որ ես կարողանամ պատասխան տալ ինձ անարգողին։ Խորագետը տեսնում է չարիքը և իրան պահում, բայց պարզամիտները անց են կենում, վնասվում։ Առ նրա հանդերձը, որ երաշխավոր է դարել օտարին, և գրավ պահիր նրան օտարի փոխարեն։ Ով որ առավոտանց կանուխ իր դրացին բարձր ձայնովորդն է, սա նրա համար անեծ կհամարվի։ Անդադար ծլծլոցը, անձրևոտորը և կրվասերկինը իրար նման են։ Ով որ նրան ծածկե, քամի է ծածկում, և նրա աջ ձեռքի յուղը ձայն կտա։ Երկաթը երկաթով է սրվում, և մարդը սրում է իր ընկերի երեսը։ Թզենին պահողը կուտե նրա պտուղը, և իր տիրոջ պահպանողը կպատվվի։ Ինչպես ջրում է երեսն է երեսի դեմ, այնպես է սրտի մեջ մարդը մարդի դեմ։ Դժողքը և կորուստը չեն կշտանա, նույնպես չեն կշտանա և մարդի աչքերը։ Հալոցը արծաթն է փորձում, և քուրան ոսկին, նույնպես էլ մարդս իրան գովասանող բերանը թող փորձե։ Եթե հիմարին թակովը ծեծես կորկոտի հետ սանդի մեջ, նրա հիմարությունը նրանից չի հեռանա։ Լավ հոգտար քո ոչխարներին, ուշ դարձրու քո հոտերին, որովհետև հարստությունը մշտնջենավոր չէ, և թագը տևող է դարեց դար։ Կանաչը կբուսնի և խոտը կերևա, և կժողովին սարերի խոտերը։ Գառները հագուստիդ համար են, և դաշտի գինն են նոխազները։ Եվ բավական այծիկատ կլինի քեզ կերակրելու, և տունդ կերակրելու համար, նույնպես և ապրուստ քո աղախինների համար։ Գիրք առակած, գլուխ 28-րդ։
Ամբարիշտը փախչում է առանց մեկի հալածելու, բայց արդարները առյուծի պես ապահով են։ Երկրի անցանքի պատճառովը շատ կլինեն նրա իշխանները, բայց իմաստուն և բանի բուն մարդի միջոցովը նա երկար կդիմանա։ Մի մարդ, որ չքավոր է և նեղում է աղքատներին, նա հեղեղակոծ անձրև է, որ հաց չունի։ Օրենքը ձգողները կգովեն ամբարիշներին, բայց օրենքը պահողները կզայրանան նրանց։ Չար մարդիկ իրավունքը չեն հասկանա, բայց տիրոջը խնդրողները բոլոր բաները կհասկանան։ Լավ է իր ուղության մեջ գնացող աղքատը, քան թե ծուր ճանապարհների տեր մարդը, թեև հարուստ լինի։ Օրենքը պահողը իմաստուն որդի է, բայց շռայլների բարեկամը կամաչեցն է իր հորը։ Իստացվածքը տոկոսիքով ու վաշխով շատացնողը աղքատներին ողորմողի համար է ժողովում նրան։ Ով որ մերժե իր ականջը օրենք լսելուց, նրա աղոթքն անգամ գարշելի է։ Ով որ մոլորեցնե ուղիղներին չար ճանապարհում, ինքը մեջը կընկնի, բայց արդարները բարիք պիտի ժառանգեն։ Հարուստ մարդ իմաստուն է երևում իր աչքին, բայց գիտուն աղքատը նրան կքննե։ Արդարները ուրախանալիս փառքը մեծ կլինի, բայց անզգամները բարձրանալիս մարդ կթաքչվի։ Իր հանցանքը ծածկողը չի հաջողվի, բայց խոստովանող ու թողողը ողորմություն կգտնե։ Երանի այն մարդին, որ միշտ երկյուղ ունի, բայց իր սիրտը խստացնողը չարիքի մեջ կընկնի։ Մռնչող առյուծ և սովածարչ է աղքատ ժողովրդի վրա իշխող ամբարիշտը։ Խոհեմությունը պակաս իշխանի զրկանքը շատ կլինի, իսկ ագահությունն ատողը օրերը կերկարացնե։ Մարդասպանության համար տանջվող մարդը մինչև գուբը կփախչի, թող նրան չբռնեն։ Կատարելությամբ վարվողը կփրկվի, բայց ծուր ճանապարհներով գնացողը մեկումը վայր կընկնի։ Ով որ իր երկիրը գործե հացով կկշտանա, և դատարկ մարդկանց հետևողը կկշտանա աղքատությունով։ Հավատարի մարդի օրհնությունները շատ են, բայց հարստանալու շտապողը անպատիժ չի մնա։ Երեսպաշտությունը լավ չէ, բայց մի պատարհացի համար հանցանք է գործում մարդ։ Հարստանալու է շտապում չարաճկ մարդը, բայց չգիտե, թե կարոտություն պիտի գա իր վրա։ Մարդ հանդիմանողը վերջը շնոր կգտնե ավելի, քան թե լեզվովը շողոքորթողը։ Ով որ իր հորն ու մորը կողոպտե, ասելով թե մեղք չէ, նա ապական իչ մարդի ընկերն է։ Հպարտ սիրտ ունեցողը կռիվ կգրգռե, բայց տիրոջն ապավինողը կպարարտանա։ Իր սրտին ապավինողը հիմար է, բայց իմաստության մեջ վարվողը կպրծնի։ Ով որ աղքատին տա, կարոտ չի լինի, բայց ով որ աչքերը թաքցնե, շատ անեծքներ կան նրա համար։ Ամբարիշները բարձրանալիս մարդ կթաքչվի, և երբ որ նրանք փչանան, արդարները կշատանան։ Գիրք առակած, գլուխ 29-րդ։ Հանդիմանություններ ստացող մարդը, եթե իր պարանոցը խստացնե, հանկարծ կջարդվի և բժշկություն չի գտնի։ Արդարները շատանալիս ժողովուրդը կուրախանա, բայց երբ որ ամբարիշտը իշխե, ժողովուրդը կհեծե։ Իմաստություն սիրող մարդը կուրախացնե իր հորը, բայց պորնիկների ընկեր եղողը ստացվածքը կպչացնե։ Թագավորը արդարությամբ կհաստատե երկիրը, բայց կաշառակեր մարդը նրան կքանդե։ Իր ընկերին շողոքորթող մարդը որոգայթ է լարում նրա քայլերի համար։ Չար մարդի հանցանքումը որոգայթ կա, բայց արդարը ցնծում է և ուրախանում։ Արդարը գիտե աղքատների դատը, բայց անզգամ մարդը գիտություն չունի։ Ծաղրանող մարդիկ քաղաք տակն ու վրա կանեն, բայց իմաստունները բարկությունը կհանգստացնեն։ Իմաստուն մարդը հիմարի հետ վիճելիս, թե բարկանա, թե ծիծաղի, հանգիստ չի լինի։ Արյունահեղ մարդիկը կատեն կատարյալին, բայց ուղիղները նրան կորոնեն։ Հիմարն իր սրտինը բոլորը դուրս կտա, բայց իմաստունը նրան ետ է պահում։ Մեկ իշխան, որ սուտ խոսքերի ականջը դնում, նրա բոլոր սպասավորները չար կլինեն։ Աղքատը և բռնավորը հանդիպում են իրար, բայց երկուսին էլ աչքի լույս տվողը Տերն է։ Այն թագավորը, որ աղքատներին դատում է արդարությամբ, նրա աթոռը հավիտյան կմնա։ Գավազանը և հանդիմանությունը իմաստություն կտա, բայց բաց ընկած տղան անարգանք կբերե իր մոր համար։ Անզգամները շատանալիս հանցանքը կշատանա, բայց արդարները կտեսնեն նրանց վայրընկնելը։ Խրատիր որդիդ, և նա էլ քեզ կհանգստացնե, և սփոփան կպաճառե քո հոգին։ Առանց մարգարեության ժողովուրդը կվայրենանա,
բայց ով որ օրենքը պահե, երանի նրան։ Խոսքերով չի խրատվի այն ծառան, որ հասկանում է, բայց չէ պատասխանում։ Իր խոսքերի մեջ տապող մարդ տեսար, հիմարիցն ավելի հույս կա, քան թե նրանից։ Ով որ իր ծառային մանկությունից է փափուկ պահե, այն ծառան հետո որդի կդառնա։ Բարկացող մարդը կռիվ կհնարե, և ցածկոտ մարդը շատ հանցանք կունենա։ Մարդի սամբարտավանությունը նրան կկործանե, բայց հեզահոգին փառք կստանա։ Գողի հետ վարվողը իրանձն է ատում, նա երդում անելուց հետո էլ բան չի հայտնի։ Մարդի վախը որոգայթի մեջ կգցե, բայց տիրոջն ապավի նողը կապաստանվի։ Շատերը կորոնան իշխանի երեսը, բայց մարդի սիրավունքը Տերիցն է։ Անորեն մարդը զզվելի է արդարներին, բայց անբարշտի համար զզվելի է ուղիղ վարվողը։ Գիրք առակած, գլուխ 30-րդ։ Հակեյան Ագուրի խոսքերը, այսինքն այն մարգարեական պատգամը, որ նա ասեց Իթիելին, Իթիելին և Ուքալին. «Հիրավի ես ամեն մարդից ավելի թանձրամիտ եմ, և մարդկային խոհեմություն չունիմ, և իմաստություն չեմ սովորել, և ամենասուրբի գիտությունը չգիտեմ. Ով վերելավ երկինքը և իջավ, ով ժողովեց քամին իր բուրերի մեջ, ով ծրարեց ջուրը հանդերցումը, ով հաստատեց երկրից բոլոր ծայրերը, ինչ է նրա անունը, և ինչ է նրա որդի անունը, արդյոք գիտես»? Աստծո ամեն խոսքերը մաքրված են, նա ասպար է իր անապավինողների համար։ Չավելացնես նրա խոսքերի վրա, որ մի գուցե քեզ հանդիմանե, և դու ստախոս երևաս։ Քեզանից երկու բան եմ խնդրում, ինձանից մի արգելիր, ես դեռ չմեռած։ Ունայն և սուտ խոսքը հեռացու ինձանից, աղքատություն կամ հարստությունից մի տար, ինձ համար որոշված հացովը կերակրիր ինձ։ Չլինի, որ կշտանամ և քեզ ուրանամ, և ասեմ, ով է Տերը, և չլինի, որ չքավորանամ և կողանամ, և զուր հիշեմ իմ Աստծո անունը։ Մի ծառայից իր տիրոջ մոտ մի բան բասիր, որ քեզ չանից է, և դու հանցավոր գտնվիս։ Ասկ կա, որ անիծում է իր հորը, և իր մորը չէ օրհնում։ Ասկ կա, որ իր աչքին մաքուր է երևում, բայց իր աղբիծը չէ մաքրված։ Ասկ կա, որ աչքերը շատ բարձր են, և նրա արտևանունքները վեր-վեր են գնում։ Ասկ կա, որի ատամները սուրեր են, որի ժանիքները դանակներ են, որ աղքատներին ուտ է երկրից վրայից, և տնանքներին մարդկանց միջիցը։ Տզրուկը երկու աղջիկ ունի, որոնք են տուր-տուր, նույնպես և երեք են, որ չեն կշտանում, և չորս են, որ չեն ասի, հերիք է։ Գերեզմանը և ամուլար գանդը, երկիրը, որ ջրով չի կշտանա, և կրակը, որ չի ասի, հերիք։ Այն աչքը, որ իր հորը կծաղրե և կանարգե իր մորը հնազանդել, նրան պիտի փորեն ձորի ագրավները, և նրան պիտի ուտեն արծիվի ձագերը։ Երեք բան կա, որ ինձ համար զարմանալի են, և չորսը, որոնց չեմ հասկանում. արծիվի ճանապարհը երկնքի երեսին, օձի ճանապարհը ապարաժի վրա, ծովի մեջ նավի ճանապարհը և մարդիս ճանապարհը աղջկա մոտ. Այնպես է շնացող կնոջ ճանապարհը, ուտում է և բերանը սրբում և ասում, չար բան չեմ արել։ Երեք բանի տակին դողում է երկիրը, և չորս բան կա, որոնց նա չէ կարող տանել. ծառան, երբ որ թագավոր է, և հիմարը, երբ որ հացով կշտանա, ատելիկինը, երբ որ ամուսնանա, և աղախինը, երբ որ իր տիկնոջը ժառանգ դառնա։ Չորս բան կա, որ երկրի փոքրերն են, բայց իմաստուններից իմաստուն են։ Մրջունները, որ մի զորավոր ժողովուրդ չեն, բայց իրանց հացը ամառն են պատրաստում։ Ճագարները, որ մի ուժեղ ժողովուրդ չեն, բայց իրանց տունը ապարաժումն են շինում։ Մարախները թագավոր չունին, բայց գունդ-գունդ դուրս են գալիս ամենքը։ Մողեսը կպչում է ձեռքերովը պատերին, բայց թագավորական պալատներումն է նա։ Երեք են, որ գեղեցիկ են գնում, և չորս են, որ գեղեցիկ ընթացք ունին։ Առյուծը, որ գազաններից զորավորն է, և ոչ մի բանի երեսից ետ չի դառնա։ Միջապինդը և նոխազը, և թագավորը, որի զորքը իր հետն է։ Եթե հիմարություն արիր հպարտանալովդ, կամ եթե միջար բան մտածեցիր, ձեռքը դիր բերանիդ, որովհետև կաթի ծեծելուց կոգի դուրս կգա, և քիթը ծեծելուց արյուն դուրս կգա, և բարկությունը գրգռելուց կռիվ դուրս կգա։ Գիրք առակած, գլուխ 31-րդ։ Լեմուել թագավորի խոսքերը, այն պատգամը, որով նրան խրատեց իր մայրը։
Ինչ ասեմ որդիս, ինչ, ով հարազատ որդիս, ինչ, ով իմ ուխտերի որդին, քո զորությունը մի տար կնիկներին, ոչ էլ քո ճանապարհներ այն կանանցը, որ փչացնում են թագավորներին. Ով Լեմուել, թագավորների բանը չէ, թագավորների բանը չէ գինի խմելը, և ոչ էլ իշխաններինը, թե ուր է ուղին, եթե ոչ, կխմե և կմորանա օրենքը, և կծրե ամեն տարապյալի դատը. Օղին կորչողին տվեք, և գինին դառնա հոգիներին, թող խմե և մորանա իր աղքատությունը, և իր տարապանքը այլևս չհիշե. Դու բերանդ բաց համրի համար, և ամեն անխնամների դատի համար, բաց բերանդ, դատ իր արդարությամբ, և տես աղքատի և տնանքի դատը. Առաքինի կինով կարող է գտնել, նրա գինը ավելի է, քան թե գոհարները, նրա վրա վստահ է իր մարդի սիրտը, և շահի կարոտություն չի լինի, նա նրան բարիք կհատուցանե, և ոչ թե չարիք, իր կյանքի բոլոր օրերումը, նա կորոնե բուրդ և քթան, և կգործե իր ձեռքի հոժարությամբը, նա վաճառականին ավերին կնմանվի, հեռվից կգա նրա հացը, նա դեռ գիշերն է վեր կենում, և իր տան կերակուրը տալիս, և իր աղախիններին բաժինը, արտի վրա է մտածում, և նրան ծախու առնում, իր ձեռքի արդյունքիցը այգի է տնկում, իր մեջքը պնդացնում է զորությունով, և զորացնում է իր բազուկները, նա ճաշակում է, որ իր աշխատանքը լավ է, նրա ճրագը գիշերը չէ հանգչում, նա իր ձեռքը մեկնում է իլիկին, և իր ափովը ճախարակը բռնում, նա իր ձեռքը տարածում է դեպի աղքատը, և ձեռքը մեկնում է տնանկին, նա չէ վախենում ձյունից իր տան համար, որովհետև բոլոր ընտանիքը կրկնահանդերձ են հակած, նա ծածկոցներ է շինում իր համար, նրա հանդերձները բեհեզը և ծիրանի, նրա մարդը հայտնի է դռներումը, երբ որ նստում է երկրի ծերերի հետ, նա կտավ է շինում և ծախում, և գոտի է տալիս վաճառականին, փառք և պատիվ է նրա հանդերձը, և ուրախ է ապագա օրվա համար, նա իր բերանը բանում է իմաստությունով, և նրա լեզվի վրա շնորհալի օրենք կա, նա մտիկ է անում իր տան ընթացքին, և ծուլ-ծուլ չէ ուտում հացը, նրա որդիքը կանգնում են և նրան երանի տալիս, նրա մարդը կանգնում է և գովասանում նրան, շատ աղջիկներ են առաքինություն գործել, բայց դու նրանց ամենիցն էլ գերազանց եղար, սուտ է վայելչությունը, և ունայն գեղեցկությունը, այն կինը, որ վախենում է տերիցը, նա կգովվի, տվեք նրան իր ձեռքի արդյունքիցը, և նրա գործերը գովեն նրան դռներումը։